Կհիշեցնենք ինչ ենք արել անցյալ անգամ։ Improper integrals են փոխածել ու Taylor-ի շարքերից վերցնել gradient-ի։ Պատկերացնում եք, ընդհանրապես ասենք այդ Taylor շարքերը խի պիտի կարևոր լինեն, էլի։ Մոտակման համար։ Ասենք մոտակման համար։ Ենակ ինչ-որ մեկը տեղ է, կա ժողովրդում, ունենք Armat 2-ը ոնց է հաշվում ընդհանրապես։ Հենց չի հաշվում։ Ասենք համակարգչի մեջ թեկուս, ասենք համակարգչ, ասենք Python-ի մեջ եմ տարենք, գրում եք Armat 2, ասենք ինքը հաշվում է, չէ, ինքը ոնց է տակից այդ Armat 2-ը հաշվում, ըստ ձեզ։ Այդ երկուսի մոտիկ ամենաբան ամբողջ չի չի վերցնում, որ Armat-ը դուրս գալ դրանից, ու արդեն գումարում է Taylor շարքը։ Ինչոր տեղեր ես այս հարցի պատասխանը իրականում չգիտեմ, որ ձեզ տալիս եմ, այսինքն ինչոր տեղեր կա, որ կոնկրետ Taylor-ով է հաշվում, ինչոր տեղեր կա, որ դարպես բազմանդամի, ասենք Armat 2-ը ներկայացնում ինչոր բազմանդամի Armat, հա, այդ բազմանդամի Armat-ը, ասենք իսկ բազմանդամների Armat-ը գտնելու ինչոր լիքը ձևեր կան, հա, այնպես ինչոր արագ ձևով գտնելու, էլի, ու ասենք հետաքրքիր հարց է դա, էլի, որ ասենք նայեք թե Python-ում կամ այդ Python-ը, որ օգտագործել եք, այդ ո՞նց է, էլի, Armat 2-ը օրինակ ինքը հաշվում, կամ կարող է հենց Armat 2-ս գրում եք, ինքը կարող է մեջը խփած կա, ասենք հենց Armat 2-ս, ասենք նաթած Armat-ները տենց բաներից օգտվում է եւ այլ, ինչու՞ հենց լիքը կարող է ինչ-որ տելուկներ լինի, էլի։ Բայց ես Taylor-ի շարքերով օրինակ Armat 2-ը ո՞նք կարանք հաշվենք։ Binomial series-ով։ Այսինքն ինչի շարքը պետք է գրենք կոնկրետ որ ֆունկցիա է։ X բարձ 1 + X բարձրացած ալֆա չէ՞։ Ալֆա, հա։ Այսքան ի՞նչ է։ 1 + x-ի 1/4 աշնանը, չէ՞, պետք է գրենք ժողովուրդ։ 1 + x-ի 1/4 աշնան շարքը գրում եք, որտեղից հաշվում եք։ Լավ։ Եկեք անցնենք առաջ։ Հիմա անցել ենք մենք բաներին, ընդհանրապես էս Taylor-ի շարքերը, այս Taylor-ի շարքերը բան վերջացրեցինք, ու այդ դառնալ մի փոխականի ֆունկցիաներից ոնց որ թե կտրվում ենք, ինչ որ ապրում, բայց էլի հետ գալու ենք, էլի, մենք երբ որ մտնենք հավանական սինթեզին, այնտեղ ինչ որ պահի էլի հետ են գալու էս անալիզին, էլի։ Ուրեմն հիմա սկսենք արդեն երկու փոփոխականի ֆունկցիաները ու անցնենք դասին գրադիենտ սահմանեցինք, հա, ինչա գրադիենտը, ով կասի, ինչ էր գրադիենտը։ Իրանց վեկտորաժ ներկայացնում, որը ցույց էր տալիս ֆունկցիայի ամենաարագ աճման ուղղությունը։ Հիմա տենց ոնց որ ասացի ամենաարագ աճման ուղղությունը, դու գիտես, բայց անցյալ դասին չենք խոսացել, հիմա որ ասեմ, կարաս հիմնավորես խի ամենաարագ աճման ուղղությունը կասես։ Կհիմնավորես։ Ոնց որ ածանցալներն է վերցնում մի հատ ըստ ամեն մի փոփոխականի, ու ոնց որ ածանցալն էլ գիտենք, որ ցույց է տալիս աճման հարաբերությունը, հա, դասបាន գիտենք դիֆերենցիալի սահմանումից է գալի, որ դա աճման ամենաարագ աճման ուղղությունն է գրադիենտը։ Արագ աճման ուղղությունը ասածը ոնց որ ինչ-որ այդտեղ ոնց որ նախ այդ պետք է ինչ-որ սահմանումներ տակ, հա, այդ աճել ինչ է նշանակում, էլի։ Այսինքն որ ասում ենք ամենաարագ աճման, այդ ոնց որ աճման արագություն ասածը որն է, էլի։ Այդ ֆունկցիայի փոփոխման արագության մասն է։ Ֆունկցիայի փոփոխման արագությունը, բայց ինչ-որ ուղղությամբ, էլի, այսինքն ասում ենք ֆունկցիա, այսինքն մենք պետք է դրա համար դուք պետք է ուղղությամբ պոտենցիալ սահմանենք, այսինքն ուղղությամբ փոփոխություն պետք է սահմանենք, նոր գնանք հասնենք, որ այդ ուղղությամբ փոփոխությունը, որ սահմանեցինք, արդեն բան է, էլի, այդ ամենաարագաճի, ամենաարագ փոփոխությունը կլինի գրադիենտի ուղղությամբ, էլի, այսինքն լիքը բան կա միջև այդ հասնել է, էլի։ Լավ, մենք ինչ արեցինք, մենք ուղղակի մասնակցությունները սահմանեցինք, հա, ասենք ունենք այն հատ փոփոխական, մենք ամեն մի հատիկ փոփոխականը գիտենք ո՞նց էլ, հա, դա համար ոնց որ սովորաբար ոնց որ տենց ասենք ուղղակի սահմանում ենք, հա, ըստ ամեն մի փոփոխականի, այսինքն f-ի ըստ առաջի կոորդինատի x-ը, ասենք այդ x-ի առաջի կոորդինատին աճ ենք տալիս, հա, հանում ենք հենց այդ f(x)-ը ու բաժանում ենք այդ աճի վրա, էլի։ Ու սահմանում ենք հաշվում, իհարկե որտեղ ես ասում, ահա, աճ, այս հաշը կարա բացականը լինի, էլի։ Ու հետո ասենք գրադիենտ կանվում ենք այս մասնակցությունների վեկտորին, հա։ Սա նաև ունեն գրադիենտ։ Ուրեմն հարկությունները ասցինք, որ այդ գումարի ածնցելը այդ բանի գումարի մասնակցությունը, լի առանձին մասնակցությունների գումարն ու նկարել է բազմապատկան դեպքում ասել։ Այսինքն բազմապատկանը կանոնը տեղի ունի, հա, ոնց որ սովորական ածնցելների դեպքում էր։ Ու սրանք էլ շատ հեշտ կարելի ապացուցել, ոնց որ ապացուցում ենք սովորական դեպքում, հա։ Ու իմաստը դա ինչ-որ օրինակներ են, որոնց գրադիենտները կարող փորձեք տունը գտնեք,
մի չեմ ուզում ծրանցրա ժամանակ ծախսենք, այսքան ինչ եք անելու, զուտ ստանալու փոխականի ածանցելու եք, օրինակ ասենք սրա ածանցյալը, սրա երրորդ մասնակի ածանցյալը ինչ կլինի z-ի? 3y քառակուսի z քառակուսի։ Ասենք տենց մի բան, այսքան զուտ պետք է ածանցյալները վեկտորը հա գտնենք։ Հիմա ասենք sense-ն այդ հարց, հիմա այս ընդհանգ z-ը x քառակուսի + y քառակուսին է, ու այս x-ը իր հետին ինչ որ r-ից է կախված, y-ը իր հետին ինչ որ r-ից է կախված։ Այսքան ունենք ինչ որ z ֆունկցիա, որը կախված է x-ից, իր հերթին x-ն է կախված այն r-ից ու t-ից, հետեւաբար z-ը կախված է r-ից ու t-ից, հա։ Այսինքն եթե ես r-ը տեն տամ, z-ը միաժեքորեն կորոշվի։ Այսքան z-ը կարելի է ֆունկցիոնալ որպես նաև r-ից ու t-ից։ Հիմա կարող ենք ինչ որ ասենք d-ը դ-տեն ոնց պետք է հաշվենք, էլ այսքան z-ի ֆունկցիոնալը t-ի, ես ոնց պետք է հաշվենք։ Այդտենց հարցել եք ամ z-ի ֆունկցիոնալը t-ի։ Օրինակ z-ի ածանցյալը t-ի հաշվելու համար նախ պետք է z-ի ածանցյալը x-ի հաշվենք, որ հետո նոր x-ի ածանցյալը t-ի հաշվենք ու մի հատ էլ պետք է հաշվենք z-ի ածանցյալը y-ի ու մի անգ բազմապատկենք y-ի ածանցյալը t-ի։ Այսքան է ինչ որ բանաձևը, որ այդ բանաձևը ասի, բայց հենց որ ընդհանրենք այս բանաձևը չգիտենք, հա, ասենք ամնասովորական ձևը ոնց պետք է հաշվենք։ Ուղղակի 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 տեղադրենք մեջը, հա, ինչը որ կա, բանաձևը տեղադրենք մեջը, ապա մենք էքսպլիսիտ կստանանք, հա, թե z-r-ն ինչի է հավասար, էլի, այսքան z-r-ը ստես կախած ինչի է հավասար։ Ուղղակի կազանցեք, հա, մատը ստերի, մատը ստերի կազանցեք, կպրսնեք, էլի։ Ուղղակի ինչ որ դեպքերում կարող է ինչ որ շատ բարդ բաներ լինի, ասենք կնայեք կարող է z-ը, ասենք r-ից, r-ից, ասենք z-ը xy-ից է կախված, xy-ը r-ից ստես կախված նեն։ Երկուտեն իրան ցերտից ինչ որ a-base կախված լինեն, այսինքն այնտեղ շատ խորը գնար, այնտեղ շատ չկանայք, էլի, այնտեղ որ շատ ինչքան տեղադրեք, այնքան ավելի բարթանալ էլի այդ ամեն ինչը։ Դրա համար ինչ որ բանաձևեր կան, որոնք այդ բանաձևերով շատ հեշտ կարող ենք ասենցիալները հաշվենք, այն եկեք դրանք ոնց են, որոնք են այդ բանաձևը, իհարկե դա ամեն ինչ ապացուցում է, օրինակ ոնց մենք ապացուցենք բարդ ֆունկցիա ածման կանոնը, հա, այստեղ ոնց որ բարդ ֆունկցիա, հա, ժողովուրդ հասկանում եք, այստեղ ունենք ինչ որ zxy ու x-ի տեղը մատ ուրիշ ֆունկցիա ենք տեղադրում, հա, y-ի տեղը մատ ուրիշ ֆունկցիա ենք տեղադրում։ Ուղղակի այստեղ մի քանի փոփոխականի այդ բարդ ֆունկցիա մասին է խոսքը, էլի։ Այսինքն սրան մասնավոր դեպք է, որ մենք ունենք մատ f(x) ու x-ի տեղը մատ ուրիշ g(x) ենք տեղադրում, էլի, ստանում ենք f(g)x։ Հիմա հարցն է, թե ածանցիալները ո՞նց հաշվենք, էլի։ Հիմա այդ ածանցիալները հաշվելու բանը այդ բանաձևը ենք ծանոթանանք, որը էլի ապացուցումա նույն ձև, ոնց որ մենք ապացուցեցինք, որ այդ f(g) ածանցիալը թե ինչի է հավասար, էլի։ Հիմա ո՞նց է սկանը ժողովուրդ, ոչմա chain rule, ես չեն ռոլը ոնց որ հայերեն շղթայի կանոն ու ինքը իրականում ոնց որ շատ մեծ կիրառություն էլի ունի այս machine learning-ային բանում, այս chain rule հասկացողությունը էլի, ով որ գիտի neuron-ային ցանցը, ասենք մոտավոր ինչ կամ լսելա backpropagation բանի մասին, ես ընդունվա ասենք այդ backpropagation ասվածը նույն chain rule-ն է, ինքը ոնց որ ոչ մի բանով չի տարբերվում, ուղղակի այդ machine learning անողները բան տենց շատ են սիրում էլի, ինչ որ տենց թեթեզ ինչ որ տենց անուններ տալել է եւ այլն, տենց ինչ որ անուններ են մցրել backpropagation, չգիտեմ, ինչ որ տենց էլի լիքը ուրիշ անուններ կա, որը ասենք հայտնի դասական մաթեմատիկա ինչ որ կոնկրետ անուններ ունի, բայց չէ, էլի ինչ որ տենց անունը փոխել են, տես մի բան են սարքել, այնտեղ հատ մենակ chain rule-ն է, հա, այնտեղ ոչ մի բան չի կատարվում ուրիշ։ Քիք հասկանանք, այս chain rule հասկացողությունը ինչ է, հա, ամենահասարակ դեպքում, հա, ենթադրենք z-ը բանա, ֆունկցիա, որ երկու փոփոխականից է կախված, x-ից ու y-ից, ու x-ն ու y-ն արդենս կախված են t-ից ու s-ից։ Մենակ է սա մեր մոտ ինչա կատարվում, հա։ Հիմա դեզը դեն ուրեմն բանաձևը հետեւյալն է, ժողովուրդ, եթե մենք ֆորմալես բանաձևը ասենք ինչա, հետո կտնանք դեզի ոնց կարելի է հիշել, ասենք, որ հեշտ լինի ածանցել, հա։ Դեզը դեն ինչ ենք անում, z-ը ածանցում ենք ըստ x-ի, x-ը ածանցում ենք ըստ t-ի, ու գումարում ենք z-ը ածանցում ենք ըստ y-ի, հետո գնում ենք y-ը ածանցում ենք ըստ t-ի, որը կարճ ոնց կարելի է գրել։ Հիմա եթե ես վեկտորական արտադրելի տեսքով, այս մատրիցային արտադրելի տեսքով հա կարելի է գրել, ես dz dx dz dy-ը որպես sense տողով վեկտոր գրեմ, ու ստեղը որպես յուն dx dt dy dt-ն, որ ստանք բազմ պատկեմ հենց էս կստացվի, չէ՞։ Կամ dz dx-ը բազմ պատկելում dx dt-ի հետ, dz dy-ը բազմ պատկելում dy dt-ի հետ ու իրար հետ գումարեմ, հա։ Դա նույնն է, ինչ որ այս իրենց իշտ ան ներկայացնում ժողովուրդ, ես z-ի գրադիենտն է, չէ՞, ստեղ գրած։ Այս առաջի վեկտորը սենցը ցած գրելամ z-ի գրադիենտ, ու այս սյանն էլ ոնց որ այս սյունը նշանակում է սենց, էլի dx dt, որտեղ այս մուկ x-ը ի՞նչն է։
Sonst der Relais, ich meine, es ist ein Schager, als der Wurstbiband kann, der Schanzkar an, es ist ein Schneider. Vektora kann, der Tadrial Chess? Vektora kann, der Chen kann, sehr. Skaler, der Tadrial, ja, ihr Reviews Maker. Skaler, der Tadrial, es kann Delta ZT, es kann Gradient ZT, du DXD, DTI, Banner, Skaler, der Tadrial. Aber wo ist Hischel, Jörg, das Banner, wo ist Hischel? Das Banner, nein, ich denke, man soll sensa ha zeti match uzumenk sensenk zebakerpum ha inchor tens sut hishelu hamar ha zeti match uzumenk gtnenk ten te zeti match uzumenk gtnenk ten inch enk anamat gtnenk zeti zeti uni erku at komponent ha erku at durumi batselum at x-e mat y-e eli gnenk mat x-um enk mangali ha esken gtnenk zeti esken gtnenk zeti match portsmenk x-um mangak ten u esen at x-um gtnenk ten eli tx zeti Հետո գումարում ենք, հետո գտնենք Z-ի մյուս կոմպոնենտը, հա, մյուս կոմպոնենտն է Y-ն էր, գտնենք Y-ում ենք փորձում տեն մանգանք, ուստեղ ասենք լինում է D-Y դետը, ուստեղ էլ ոնց որ տեն գտանք, հա, Y-ում էլ տեն ենք մանգալի, Z-ում տեն մանգալով, ոնց որ նույնն է, ինչ-որ Z-ում X-ը մանգանք, X-ում տեն, ու Z-ում Y-ը մանգանք, Y-ում տեն, հա, հիմա ենթադրենք, ասենք, բան լիներ, այս Y-ը, այս Y-TS-ը լիներ հավասար, ասենք S-ի, ինչ էր լինելու, ես քառակուսը ենթադրենք Y-TS-ը հավասար այս քառակուսի տենս լիներ։ Այդ երկրորդ գումարին 0 կլիներ։ Երկրորդ գումարին կլիներ 0, հա, որովհետև սա ասենք այդ Y-TS-ը հավասար այս քառակուսի, դա մեջ տետ չկա, հա, որ ես գտնեմ։ Իսկ եթե տետ չկա, որ գտնեմ, ոչինչ մեզ գումարին էլ չկա, հա, Y-ում տետ չկա։ Իսկ եթե տենս ֆորմալ նայենք, D-Y-T-ն 0-ա, չէ՞։ Իսկ եթե Y-S-ը տեղ ֆունկցիան հավասար է բանի այս քառակուսու, եթե այս քառակուսն է ասած ինչ-որ mistake, ստանամ 0։ Հիմա եթե այդտեղ DZTS լինի ոնց է լինելու բանաձևը։ Նույնը DTR-ը S-երով փոխած։ Այսինքն այդտեղ նույնը DZTX DXTS, այսինքն Z-ում գտա X-ը X-ում S-ը, հետո Z-ում Y-ը Y-ում S-ը, էլի։ Էլի ես նույն բանաձևն է, հա, ոչ մի տարբերություն։ Լավ, ասես ոնց որ տենց ճանապարհ է, հա, այսինքն ես տեն գտնելու, ասես Z-ի մեջ փորձում ենք տեն մանգանք, Z-ի մեջ տեն այս երկու տեղ կա, հա, մեկը X-ի մեջ է թաքնված, հա, այդտեղ։ Մեկն էստեղ է թաքնված։ Իսկ այդ ճանապարհները դրանք են, էլի, հենց սկսենք DZ DX DX DT, Z-ից գնացինք X-ից T, Z-ից գնացինք Y-ը, Y-ից գնացինք T, էլի։ Իսկ ինքը հիշելը շատ հեշտ է իրականում, էլի, որ գնանք, ասենք, հերթով փոփոխականները մտնելու եք, ամեն փոփոխականում ձեր ուզածնեք մանգալու, էլի։ Հիմա ընդհանրենք էս sense-ն է, ժորտ, ասենք Z X, ասենք Z-ը ոչ թե լինել X Y փոփոխականով, այլ ասենք լինել X Y մեկ էլ բան, ասենք XY տարածեք, XY A փոփոխականը լիներ, հա, այսինքն Z-ը կախված լինի X-ից Y-ից A-ից։ Այդ դեպքում DZ-DT-ն ինչ էր հավասար լինելու։ Լսես։ Դե մի հատ + DZ-DA անգամ DA-DT։ DZ-DA + DA-DT, դե անգամ + DZ-DA անգամ DA-DT, էլի, այսինքն հա դենց գումար դեր ավելանալու, այսինքն իդեքատ տեղ պետք է մանգանք, էլի, մենք տեն արդեն։ Լավ, հիմա օրինակ եթե sense բան նայենք, հա, այդ set x-ը x կարակուսը + y կարակուսին, որտեղ x-ը սա է, y-ն է սա, ու ասենք DZ-DT-ն իմաստեր ինչի է հավասարով կասի։ Ոնց պիտի հաշվենք։ Մենք DZ-ից DX-ը հաշվենք, դա 2x-ն է։ Մեթել անկտակը բազմապատկենք ըստ DX-ը DT-ի, այսինքն r cos t-ի ածանցյալ ըստ t-ի, ու կգումարենք նույնը y-ի ու Y-ի համար, էլի։ Ինչի՞ քանի փորձեն գրենք, հա։ Իսկ մենք ուտի X-ը հավասար է, ասենք R cos t։ Ընդհանրապես ժողովուրդ, այս բանին ծանոթ եք, հա, այս խփողականի փոխարինմանը X-ը R cos t, Y-ը R sin t, այսպես բան գործնական ինչ-որտեղ առնչվել եք։ Չէ, հիմա էսի նայեք, կարեմ բաներ ասեմ։ Հա, երբ կոորդինատական համակարգ ենք փոխում։ Հա, բայց սկսենք polar։ Ահա, այս polar կոորդինատական համակարգն է, բայց այս polar-ը ինչն է, էլի, այս բևեռային կոորդինատական համակարգ է, այսինքն XY-ից անցնում ենք RT-ի, էլի։ Հիմա եթե ենք այստեղ XY կետ ունեմ, այսինքն ինչ ենք ասում, եթե այս կետը միարժեքորեն որոշում է, չէ, իր XY-ով, այսինքն եթե այստեղ նայեմ, ես ինքը իր հեռավորությունը ստեղից ինչքան է, ստեղից ինչքան է,
ասենք ես x-ն այս y-ն է, ստեղով ինքը մի արժեքորեն որոշվում է։ Հիմա ուրիշ այլ ինչ կա, որ ինքը կարելի է դրանով մի արժեքորեն որոշել։ Ասենք հեռավորությունը նայենք ստեղից, հա, այսինքն նշանակենք error-ով։ Ունենք էլ այս անկյունը նայենք։ Այս անկյունը նշանակենք t-ով։ Բազես error-ը ու t-ով այդ անկյունը այդ բանը մի արժեքորեն որոշվում է, հա։ Այսինքն այս error-ը ու t-ով այդ մեր կետը մի արժեքորեն որոշվում է, կետի դիրքը։ Հիմա հետո այս ուղղանկյունը հեռանկյան մեջ նայենք, հա, ստեղ ինչ անենք, այս էս լինելու է r cos t, այս էլ լինելու է r sin t, հա, այնտեղ էս էլ է t լինելու։ Այսինքն, այսինքն r sin t, այսինքն այստեղ ինչ անենք, y-ը հավասար է r sin t, x-ը հավասար է r cos t, այսինքն այս երկը չափրում ինչ որ այս ինտուիտիվ բան է, էլի էստեղ։ Այսինքն հերը ցույց է տալիս այս մեր կետը, թե ինչքան է հեռում էր բանից, կենտրոնից, այդ 0-0-ից ու դեն թե ինչ անկյուն եմ պտտում, էլի։ Հիմա ասենք ես ուզում եմ այս ֆունկցիաները նայում, հա, ասենք z-ը հավասար է x² + y² + ու dz dt-ն էի ուզում։ Հիմա ես ի՞նչ եմ գրելու, գրել եմ dz dx, չէ՞, անգամ dx dt, dt + dz dy ու dy dt։ Հիմա dz dx-ը ինչի է հավասար, dz dx-ը 2x-ի է հավասար, 2x անգամ dx dt-ն x-ը ստեի վրա ցանցեմ ինչ կլինի մինուս r sin t մինուս r sin t կլինի, ահա, հետո ինչ պետք է գումարեմ, dz dy-ը կլինի 2y, հա, ու dy-ը dt-ն կլինի r cos t։ Ես այդ ինչ-որ մի բան ալեմ, նա ինչ ենք անում, որ վերջնական sense թողենք, թե ինչ անենք, հա, կարանք էլ ինչ-որ բաներ անենք, կարանք այդ x-y-ն է տեղադրենք, տեղադրենք x-y-ը, հա, x-ը որ տեղադրենք, ստեղ ինչ կլինի մինուս 2r քառակուսի, հա, կլինի sin t cos t + ստեղ ինչ կլինի 2r քառակուսի էլի sin t cos t, ճիշտ է, ժողովուրդ սա, հա, բայց ինչ եղավ, եղավ 0, հա, հմ, այսինքն z-ը t-ից կախված չի, այսինքն z-ը t-ից կախված չի, իսկ եթե ինչ որ տեղից հետևում էլ միանգամից որ z-ը t-ից կախված չի, ո՞րտեղ տեղադրենք, ի՞նչ կստանանք, ժողովուրդ, անգամ ձեր Ես թե ուրիշ բան։ R քառակուս, R քառակուս։ Ինչո՞ւ sense կլիներ, չէ՞, եսա կլիներ հավասար R քառակուսի անգամ cos քառակուսի t + sin քառակուսի t, որը կլիներ հավասար R քառակուսի։ Այսինքն, միանգամից բան կանենք, հա, ոնց որ ստեղ ծերումա, որ z-ը dz-ից կախված չի ընդհանրապես։ Ու եթե dz-ը dr-ը հաշվենք, ինչ կստանանք։ 2-ը։ 2-ը։ նաձիկ առաջ։ Լավ, հիմա ընդհանուր դեպքում, այսինքն երբ որ ունենք ինչ որ ոչ թե երկու փոփոխական, այլ ունենք n փոփոխական, ու ասենք այդ n փոփոխականից ամեն մեկն էլ կախված է ուրիշ m հատ փոփոխականից։ Այսինքն մեր ֆունկցիան կախված է x1 xn-ից, օրինակ մեր մոտ ոնց է ստեղ։ Աստեղ մեր ֆունկցիան կախված է x-ից y-ից, ու ամեն x-y-ը կախված է r-ից ու t-ից։ Հիմա ասենք կար x-ն ու y-ը կախված են r-ից, t-ից ու s-ից։ Օրինակ, էլի մայսքն ստեղ ասում ենք, որ x1 xn-ը z-ը կախված է x1 xn-ից, n հատ փոփոխականից, ու ամեն մի s փոփոխականը կախված է ուրիշ m հատ փոփոխականից, հա։ Այդ դեպքում z-ը ասենք դա t-ի, ի՞նչ է լինում, այսինքն ինչ որ i-րդ փոփոխականը, ասենք 16-16-րդ փոփոխականի, լինում ասենք որ պետքա գնանք z-ում էս t-ին գտնենք, քանի որ z-ը ունի իրանից ոնց որ n հատ դուր, հա, հետո գնում ենք այդ դռները բացում ենք, այսինքն dz dx1 x-ը կոման են գալի t-ին, դու գումարում ենք այս x-ը ման են գալի t-ին, ու եւ այլն, հասնանք մինչեւ n-րդը, վերջին n-րդը ման են գալի t-ին։ Այս ընդհանուր բանաձևն է։ Ոչ մի տենց արտարած բան չկա։ Ելի եմ ասում, ժողովուրդ, այս ամեն ինչը նենց չէ, չընդունեք որպես սահմանում, հա, այս ամեն ինչը ապացուցվում է։ Այստեղ իր ամեն ինչը իր ապացույցները ունի, ուղղակի ոչ հենց դուք էլ ինքնուրույն կարա կսա ապացուցեք, էլ ինքը դժվար բան չի։ Եթե ինչ-որ օրինակա մասնակցությունները գտնելու եք, եկեք էսի չանենք, չանենք, դուք ոնց որ փորձեք տանենք ուրինանեք, հա, ստեղ այս օրինակը։ Հիմա ուզում ենք խոսանք vector value function-ներից։ Իսկ vector value function-ները աստվածը որոնն է լինելու, երբ որ այսքան ժամանակ մենք ոնց որ նայեք, երբ որ մտանք analysis, խոսում ենք մի փոփոխականի ֆունկցիաների մասին, հա, մի փոփոխականի ֆունկցիաները օրինակ r-ից r-ի ընտանում, հա, իսկ միջափանից միջափանի ընտանում։ Հետո գնացինք, սկսեցինք մի քանի փոփոխականի ֆունկցիա նայել,
Հետո էլ արդեն գնում ենք, հիմա նայում ենք, որ մի քանի փոփոխական է ֆունկցիա, բայց արժեքներն էլ է մի քանի հատ, էլի։ Մենք մեր դասընթացի ընթացքում սենց f-եր նայել ենք, ժողովուրդ սենց ֆունկցիաներ նայել ենք, եթե մենք ծառեմ տանող։ Հա։ Այն գծային արտապատկերումները։ Այսինքն գծային արտապատկերումները, հա, այսինքն հանրահաշվից չգիտեմ, որ ասենք վերցնում ենք մատ x մատրից, հա, որը n չափանի է, ասենք իրան i-ով x վեկտոր, որը n չափանի է, ու ասենք i-ով բազան պատկում ենք, m անգամ n չափանի, գնում ենք m չափանի, էլի։ Այսինքն այնտեղ այդ ամեն ինչը այտենց abstract բանով ենք նայում, հա, այտենց հանրահաշվորեն ենք նայում, ասում ենք արդեն այդ f-երին, այդ ոչ միայն գծայիններն էլ, ընդհանրապես այտենց f-երին նա փորձենք ամալիզի տեսանկյունից էլ նայել, էլի, այսինքն այտեղ այդ ասոցիալի գաղափար բան այս դեպքում ոնց հանելու էլ այդ ֆունկցիայի ասոցիալ եւ այլն։ Հիմա այսպես ենք բանը այդենք փորձում տեսնենք, այսինքն հիմա վեկտոր, այսինքն այսպես STP ֆունկցիաները, հա, որոնք R-ն են գնում դեպի, կոչվում են վեկտոր valued function-ներ, էլի։ Իսկ ոնց պետք է սահմանվի վեկտոր valued function-ը, այսինքն ինչ-որ մասից վեկտոր ունենք, հա, x1, x2 վեկտոր ունենք, x, այսինքն R-ից, ու ոնց որ դեպի դնում ենք f-ի մեջ, ու ստանում ենք m հատ ուրիշ արժեք, հա։ Նա ստացած ամեն մի f-ը, ամեն մի արժեքը մատելի ֆունկցիա չէ, նելու x-ից կախված։ Իսկ մենք օրինակ նայենք, հա, երկու փոփոխականի ոնց ենք պատկերացնում, որ f(x, y)-ը կարա գնա, ասենք ասենք ենթադրենք r-ը ստանում ենք r-ը, հա, իսկ երկու հատ փոփոխականից գնում ենք ուրիշ երկու հատ փոփոխական, ասենք շախ գնում ենք ենթադրենք x + y ու x - y-ի, հա, օրինակ։ Կամ գնում ենք ասենք x, ասենք x անգամ y-ի։ Իսկ գնում ենք հենց գնում ենք ինչ-որ ուրիշ ֆունկցիա, որը արդեն էս երկու չափանի է, հա։ Ասենք այստեղ ամեն մեկը էլի x-ից գեկից կախված ֆունկցիա էլի, այսինքն ասենք կարամ սա գրեմ ինչ որ f1xy, հա, f2xy, ուղղակի f1-ի ու f2-ի տարբերությունը որն, այս f1-ի ու f-ի տարբերությունը ինչ է լինելու։ F1-ի արժեքների դրույթը որն է լինելու։ R-ը։ F1-ը դեպի R-ը տանելու էլի, այսինքն եթե f-ը մեր մոտ տանում էր այստեղ R2-ից R2-ս, արդեն այս f1-ն ու f2-ը տանելու են R2-ից R։ Կոնկրետ այս դեպքում, հա։ Այսինքն ինչ է նշանակում վերտեր արժեք ֆունկցիա, նշանակում է շատ միջափանի ֆունկցիաներ, շատ միարժեք ֆունկցիաներ, էլի, այսինքն ոչ վեկտոր արժեք, էլի։ Քանի որ f1x, f2x, fmx-ը մեր դեպքում r-ից է տանում են դեպի r։ F-ի ալի r-ից r-ն տանում, ու էլի իրական արժեք ինչ-որ ֆունկցիաներ են։ Հիմա այս հիմա փորձում ենք այս բաները, հա, նայենք, իրան ինչ-որ տես մասնակցություններ, հա, փորձենք նայենք։ Իսկ այս f-ի մասնակցությունը հասկացողությունն ենք ուզում ոնց որ կոմպլետ սահմանենք, թե ինչ արվելու է, df dx-ի ասված ասել, այս df dx-ի ասվածը, հա, վեկտոր արժեք ֆունկցիան ըստ նա փոփոխականի ածանցելը սահմանում ենք սենց։ Իսկ ստեղ ինչ արած, ըստ ամեն մի փոփոխականի ըստ ոնց որ այդ բանի, այդ վեկտոր արժեք ֆունկցիայի ամեն մի կոորդինատը ասոցացա ըստ այդ կոնկրետ կոորդինատի, որով որ ուզում եք ասոցացեք, էլի։ Սկսեն f-ը կախված է f1-ից եւ միջև f-ից, այդ f-ի արժեքը ոնց որ f1-ի f-ն են, ու ըստ x-ի ասոցացելը այդ նույնն է, որ f1-ը ասոցացեք ըստ x-ի, f2-ը ըստ x-ի ու եւ այլն f-ը ըստ x-ի։ Որը որ արդեն մենք բան արեցինք, հա, արդեն sense մի բան գրել ենք, հա, sense մի բան որտեղ գրեցինք, երբ որ տեսեք sense dx dt, հա, գրեցինք։ Այս dx-ը դեռ էլի x-ը վեկտոր է, ու այսքան վեկտորը ասոցացում ենք ըստ բանի, մի հատ փոփոխական։ Ու դրանքը մի հատ ըստ մի հատի կտենց փոփոխականի ասոցացելուց, ուղղակի այդ վեկտորի սահ կոմպոնենտները ասոցացում ենք ըստ այդ փոփոխականը։ Ու նույնն է ստեղ, հա, ու էսի սահմանում է, հա, ժողովուրդ, այսքան սահմանում է դա։ F-ի ասոցացիալը ըստ x-ի, դիսանում ենք միացյուն, որտեղ ամեն միսյունում f1-ից մինչև fm-ի մասնակցությունն են ըստ այդ կոորդինատի, ըստ որի որ ուզում եք ասոցացեք։ Հիմա այս գրադիենտը ասվածը, f-ի գրադիենտը ոնց ենք սահմանել սովորական դեպքում, դե վերցնենք իր սահ մասնակցությունը, դրել ենք մի հատ օղի մեջ, հա։ Մենք տենց ենք սահմանել իր այդ մասնակի ասոցիալները, այդ գրադիենտ հասկացողությունը։ Դեզեք ուղղակի վերցնենք իր սահ մասնակցությունը, դրել ենք մի հատ օղի մեջ, հա։ Դե հիմա արդեն այս f-ը, էլի f-ը մեր մոտ արդեն վեկտոր արժեք, հա, որ f-ը այս վեկտոր արժեքը, էլի վերցնում ենք նույն բանն ենք անում, իր բոլոր մասնակցությունները շարունակ ենք մի հատ օղով։ Իսկ մասնակցությունը մենք արդեն սահմանել ենք, հա, որն է այս df dx-ն է, df dx-ն, հիմա որ սրանք սաղ շարենք տողով, այսինքն ստեղ ինչա ստացվում, մի հատ մատրիցա, հա, ստացվում։ Որտեվ էս ամեն մի հատ մասնակցությունը իրենց չի նա ներկայացնում։ Այսինքն սյուները տողով շարելը, այսինքն ստանում ենք մի հատ մատրից։ Այսինքն f-ի գրադիենտը, երբ որ f-ը իրենց ներկայացնում է վեկտոր value function, հա, այս մատրիցն է։ Որը m անկանոն չափանի։ Հիմա ինձ կասեք, այս առաջին տողում ինչա գրված։
F1-ի գրադիենտը։ Այսինքն F1-ի գրադիենտն է, հա, այսինքն df1 dx1, հաջորդը df1 dx2-ը լինելու եւ վերջինը df1 dx1։ Ու ստեղ էլ dfm dx1, ստեղ էլ dfm dx1։ Այսինքն ստեղ տեսեք, եթե նայում եք տողով, հա, ֆունկցիան է մնում նույնը, եթե նայում եք սյունով, այդ փոփոխականն է մնում նույնը, ըստ որի ածանցում եք։ Իսկ որ այսքան տողով նայենք, ստանանք, որ այս գրադիենտ f-ը եթե նույն ինչն է դուս գալու, այդ փոքր այդ իր մեջի f-երի գրադիենտների վեկտոր բան, հա, այդ սյունն է դուս գալու։ Սա գրադիենտ f-ն է, գրադիենտ f-ն։ Այսքան եթե կը սպահա ֆիքսենք, հա, եթե մենք ունենք ֆունկցիա, որը որ r-ն ստանում է r, ապա այն գրադիենտը մի հատիկ վեկտորը, հա, տողով գրված, իսկ բանը այդ ես որ f-որ ինքը վեկտոր արժեք է լինում, հա, եթե վեկտոր արժեք ֆունկցիա է, ապա այն գրադիենտը գնում է մատրից։ Հիմա այդ մատրիցին, այդ մատրիցը որ կա, դրան սովորաբար ասում են այս դեպքում Յակոբյան մատրից, հա, այսինքն այս մատրից հասկացողությունը ասում են f-ի Յակոբյան մատրից, հա, սովորաբար գրադիենտ չեն ասում էլ իրա։ Ինչ է այդտեղ նույն բանն է, հա, գրած df1 dx1 dfm dx1 dfm dx1, այսինքն այդտեղ այս մատրիցին զուտ անվանում են Յակոբյան մատրից։ Okay, այսինքն ոնց որ ընդունված է, էլի, երբ որ վեկտոր արժեքների մասին ենք խոսում, այսինքն Յակոբյան ենք ասում, երբ որ նրանց մասին ասում են գրադիենտ, էլի, ուղղակի։ Իսկ հսա i-երորդ տեղում ի՞նչ է գրված, այս մատրիցը գրված է i-երորդ այդ ֆունկցիայի ածանցյալը i-երորդ փոփոխականին։ Այս մատրիցի i-երորդ տեղում այդ է գրված։ Ուրեմն, ժողովուրդ, այս մատրիցները բաները, որ ասում եմ, երբ որ մենք գնանք այնտեղ deep learning-ի, այնտեղ արդեն էլ սրանց կանրադառնանք, հա, այս մատրիցների ոնց որ ածանցիալներին բաներին, այս Յակոբյաններին եւ այլն, այնտեղ անդրադառնալու ենք, էլի, որովհետեւ որ եթե մենք եթե ասենք այն deep learning-ում որ գնանք ու ուզելու ենք այնտեղ ասենք այդ օպտիմիզացիաները ինչ որ անելու ենք արագ կատարվեն, սա պետք է անել մատրիցային բազան պատկումներով, էլի։ Այսինքն ասենք չգիտեմ, ինչ որ նա դապ պետք է ածանցել այս մատրիցի, հա, ինչ որ ֆունկցիաները պետք է այս մատրիցների ածանցեն կամ մատրիցները ածանցեն ըստ ուրիշ մատրիցի, ինչ որ դա գործել է, էլի, այնտեղ պետք է լնելու անել։ Այսինքն ու իրականում ինչ որ մենք հետո աշխատացնենք, այն ստակից այդ ամենիշն է, էլի, արվելու։ Մեծ ամենը դուք պետք է ուսուցիչը որպեսի լավ պատկերացնեք, թե այնտեղ ինչա կատարվելու, այս ամենը ինչ ոնց որ sense լավը, որ շատ լավ հասկանաք, էլի։ Ոնց որ եթե այս կտորից հարցեր ունեք, ոնց որ տվեք, էլի։ Ես մի հատ հարց ունեմ։ Այդ f-ը որ ասցինք vector value function-ը, ոնց որ ինչ որ կետում, xy կետում իր արժեքը բանա վեկտորա, հենց թվերը։ Ամեն, հա, ամեն մի կետում մի հատ վեկտոր է, էլ, այսինքն ամեն մի հատ որ ասենք 10 ենք իրան 1 2, ինքը ասենք 10-ը թիվ վերադարձում, եթե r10 ենք տալիս, էլի, r10 ենք գնում։ Հասկացա՞ր, Արա։ Լավ։ Նորայր։ Իսկ բանը ինչ որ տենց գաղափարք, այդ վեկտոր ֆունկցիաների ինտեգրալի։ Վեկտոր ֆունկցիաների ինտեգրալի գաղափար։ Վեկտոր ֆունկցիաները, եթե խոսքը վեկտոր ֆունկցիայի մասին չի, իհարկե ինտեգրալի գաղափարը կա, բայց վեկտոր ֆունկցիաների ինտեգրալը ես չգիտեմ ճիշտ ասած, ես չեմ հանդիպել տենց բան, բայց իրականում ոնց որ հաստատ կլինի, այդ գաղափարը հաստատ կլինի, ուղղակի ես ոչ ոնց որ բանում, ասենք այնանով ինչ որ ես զբաղվում, ասենք մաթեմա, ոչ այդ ինչքան որ զբաղվել եմ machine learning-ով, տենց բան չեմ հանդիպել, էլի։ Բայց հաստատ է, հաստատ գաղափար չի կարա չլինի, էլի, հաստատ տենց բաներ կլինեն, որ Google-ը անեք, հաստատ կբերի, էլի։ Բայց պետք է որ ինքը լինի այս սահմանվել տենց մի բան, էլի, քան որ ածանցիալը որ սահմանում ենք ամեն մի բանի ածանցիալ, կոմպոնենտի ածանցիալ, ինտեգրալը պետք է որ ամեն մի կոմպոնենտի ինտեգրալ լինի, էլի, տենց մի հատ բան պետք է լինի։ Լավ, մերսի։ Ուրիշ շուտ։ Ոնց որ երբ մենք ունենք ֆունկցիա, որ error չէ վերադարձնում, իր գրադիենտը ամեն կետում ինչ որ վեկտոր է, չէ՞։ Ահա, ամեն կետում ինչ որ վեկտոր է, հա։ Հիմա վեկտորները մենք գիտենք, որ կան գրաֆիկական ինչ որ ցույց տանք սլակով։ Մատրիցը կան, տենց ցույց տան գրաֆիկական։ Չէ, մատրիցը տենց գրաֆիկական մենք բան ենք արել, չէ՞, ոնց որ տենց խոսացել ենք, մատրիցը տենց սլակով չես կարա ցույց տալ, ոնց մատրիցը կարաս ինչ որ ձեղտեղ ինչ որ մի բանի պատույտ կամ ինչ պատկերացնես, էլի, այսինքն մա պատույտ, ասենք տեղաշարժ ինչ որ տենց բաներ, էլի, բայց որ կոնկրետ դու մատրիցը դեղ գծես բան, թե բան զուտ չես կարա անես, էլի։ Լավ։ Հիմա այդ Յակոբյան հասկացողության dimension-ը, հա, ասենք ինչ որ նկարը, հա, այս նկարը ինչ է, այսպես ասում, ասում եմ, եթե ունենք այս մի հատ f, հա, ունենք իր փոփոխականը,
Եթե f-ը ասենք էս մի քառակուսինը չափան մի չափանի, հա, եթե f-ը էս մի չափանի, ապա x-ը մի չափանի, հա, ապա f-ի Յակոբյանը f-ի Յակոբյանը էլի մի չափանի է ստացվում։ Այսինքն f-ի Յակոբյանը նույն իր ացենցիալն է, հա, լինում։ Հիմա եթե f-ը օրինակ մի չափանի է, բայց բանը արդեն երկու չափանի է, հա, արդեն այդ իր փոփոխականները երկու չափանի են, այդ դեպքում f-ի Յակոբյանը երկու չափանի է ստացվում։ F-ի Յակոբյանը այդ դեպքում նույն գրադիենտն է, հա, այսինքն f-ի մասնակցությունների վեկտորը էլի։ Հետո այս f-ը եթե ասենք լինի 3 չափանի, այս x-ը 2 չափանի, ապա իր այս Յակոբյանն էլ այս բան չափանի, էլի 3 անգամ 2 տես չափանի։ Այսինքն այսինքն շուտ նկարա որ իլյուստրացված է որ տես կարելի է լավ հասկանալ էլի թե այդ Յակոբյանի չափը ոնց է փոխվում կախված f-ի ու իր բանի չափի, իր արգումենտի չափից էլի։ Հիմա դեսի արդեն բան ենք արել, հա, այս խոսացել ենք, որ եթե f-ը ռինցիալն է կտանում, ապա այդ Յակոբյանը այդ վեկտորն ունի գրադիենտն է, հա, ինքը լինում։ Ոստեղ էլ ինչ որ երկու հատ օրինակա, որ ասում ենք այս գրադիենտն այդ բաները հաշվել, Յակոբյանները հաշվել, որ ինձ թվում է, էլի կարիք չկա այս բանին դնենք ացենցիալ հաշվենք։ Սաղտը կարա էլի ացենցիալ հաշվենք, զուտ պետք է այդ ֆունկցիալը դասավորել, հա, այդ մատրիցում եւ ու վсё էլ։ Պետք է հիմնականում ժողովուրդ էտը էլի խառնում, այսինքն երբ որ ասում են Յակոբյան հիմնականում ասենք խառնում են, թե ասենք S-ի պետք անեն, թե սրա տրանսպոզը պետք է լինի, էլի։ Այսինքն միշտ հիշեք, էլի, որ ոնց որ այդ Յակոբյանը գրադիենտներն է դասավորած այսպես սյունով, էլի։ Այսինքն գրադիենտներն էս հաշվում ու այնտեղ իրենց սյունով դասավորում ենք։ Այս լիքը էլի խառնում են, էլի, մարդիկ։ Հիմա այս vector valued function-ը այդ գրադիենտները այդ բանն ունեն, էլի, ինչ այսպես բան գաղափար ունեն, էլի, երկաչափոր են, էլի, ասենք ինչ կարելի է իրենց իրանցով ինչ կարելի է պատկերացնել, էլի։ Օրինակ, ենթադրենք ես արտապատկերում, հա, վերցնենք f(x,y)-ը 3x - 2y, ինքը երկաչափորեն հասկանում եք, ես f-ը ինչ անում։ Այսինքն, եթե տեսեք, ինչ որ x,y-ը վերցնում, ապա ուրիշ x,y-ն էլ վերադարձվում է, էլի, այսինքն մի կոորդինատային կոորդինատական համակարգից գնում եմ ուրիշ կոորդինատական համակարգ, էլի, այսինքն ինքը ո՞նց է ձևափոխում այդ առաջի կոորդինատական համակարգը։ X-ը 3 անգամ ձգում է, y-ը երկու անգամ է շրջում ավոսը։ Հա, այսքան դեղեմ հատ պտտտ է, հա, անում է 0-ի վրա, էլի, y-ը, այսքան դա ինչ-որ մի բան է անում, մենք եկեք դնանք, էլի, այսքան այդտեղ եթե նայենք այս բանը, հա, այս 0101-ը, հա, 01 անգամ, այս կապույտը նայենք, այս կապույտ քառակուսին դնենք f-ի մեջ։ Որ կապույտ քառակուսին դնենք f-ի մեջ, ապա ինչ ենք ստանալու, էլի։ Այսքան հիմա եկեք եթե նայենք այս կետը, օրինակ այս 1 կետը, հա, n կետը, որի x կոորդինատը 1 է, y-ը 0։ Ոստեղ ես 1 0 դնեմ, ինչ եմ ստանալու։ Ստանալու եմ y-ը 0, հա։ y-ը 0, այսի գնալու է սրան։ Այսքան ես 1-ը գնալու է y-ի։ Ասքով ստեղ այսքան կարելի է տնել, հա, որ ես կապույտ քառակուսին գնալու ես կարմիր քառակուսին։ Այդ կարմիրը սուղանկյան է, էլի։ Պատկերացնեք, ես ոնց պետք է ապացուցեք, որ 1-ը գնում է մյուսին։ Բանով վեկտորներով, էլի, այսինքն բազիս վեկտոր ենք վերցնում y-ից y-ի։ Տրանսֆերակիրառում ենք f-ը, տեստում ենք, որ ցից փոխվում են։ Ուսում ենք, բայց այդ տարածքն էլի, ասում են 0101 քառակուսին, խիա գնում այն մյուս ուղղանկյանը, էլի։ Բանը անենք, տարածքը նորմալ սահմանենք կոորդինատներով։ Այդ ենթադրենք, ես այդ նորմալ խոսքի մակերես սահմանենք։ Տտենում ենք, որ այդ վեկտորները փոխվում են։ Մակերեսը բայց ինչ կապ ունի ստեղ, էլի, այդ մակերեսը ինչ սահման է ստեղ։ Մենք ուզենք նրանք որ այս կենդերի կետերը, հա, որ սաղ դնենք այդ կապույտի կետերը, որ սաղ դնենք, կարմիրը սաղ կլցվի, ու կարմիրի կետերը, որ ասենք կարելի է ցույց տալ, որտեղից հետ գնանք, այդ կապույտը սաղ կլցվի, էլի։ Այս մակերես հասկացողությունը չկա, էլի, ստեղ ինչ-որ։ Չենք կարա բան անենք, ասենք ինչ որ x-y վերցնենք, որ ասենք որ ինքը կապուտից, հա, իր սահմաններ տանք։ Տենանք, որ այդ ֆունկցիայի մեջ դնելուց ընկնում է կարմիրի մեջ, ահա, ու վերցնենք մի հատ կարմիրի մեջից կետ, իրանելի սահմանները տանք, որ կարմիրի մեջից է։ Ու ասենք, որ այդ կետի համար գոյություն ունի կապուտից կետ, ահա, որ տալիս է այդ կարմիրի կետը։ Այսինքն ուզոտ պետք է ասել, որ f-ը այս կապուտից կարմիր, ինչպեսի արտապատկերում է, օբյեկտիվ արտապատկերում է, հա։ Եթե դուք դա ասեք, հա, որ f-ը կապուտից կարմիր, այսինքն 01 անգամ 01 քառակուսից ինքը տանում է այդ ուղղանկյուն, այդտեղ եթե ինքը օբյեկտիվ արտապատկերում է, նշանակում է այդ մեկ բանը տանում է մյուսին, էլ։ Լավ, մասը եկեք մոտ բան նկատենք, հա։ Նկատենք, որ այս 01 քառակուսը, որ գրած, ասել որ ցեղեսի 0-ը 01 անգամ 01-ն է, հա։
այդ դեկացիան արտադրյալն է, այդ ոնց որ գրում ենք R-ը քառակուսի, այդ R-ը ու R-ը դեկացիան արտադրյալն է, այստեղ 0-1 քառակուսի, եթե 0-1-ի քառակուսի, եթե 0-1 x-ը որ SN xy-ն է, որոնց համ x-ն է 0-1-ից, համ y-ն է 0-1-ից, էլի։ Իսկ էս էլ բանն է, xn xy-ն է, որոնց համ x-ը 0-3-ից է, y-ը -2-0-ից, էլի, այս այդ կարմիր ուղղանկյունն է։ Հիմա սա մակերեսների հարաբերությունը որ հաշվենք, նելուա 6-ի ալնելու հավասար, հա, ասկան լինելուա սրա մակերեսը նելուա 3 անգամ 2, հա, սրանը 1, ու այդ լինելուա այս Յակոբյանի մոդուլին հավասար, այսկան այս Յակոբյանի դետերմինանտի մոդուլին հավասար, այսկան սենց ինչ-որ մի բան նկատեցինք ու պարզվում է այսի ոնցոր լիք, ոնցոր եթե ունենք հենց մենակ գծային արտապատկերումների մասին խոսանք, հա, եթե f of գնանք գծային, f of ասենք r-ից r-n-ից r-ն գնանք ասենք ինչ-որ գծային, ապա այդ մակերեսների հարաբերությունը հենց այդ դետերմինանտի մոդուլն է դինելու։ Այսինքն այս Յակոբյան ասաց ինքը երկրաչափական մեկնաբանություն ունի, ու ընդհանրապես ասած ինքը իրան մենք էլի օգտագործելու ենք, մենք այսա շուտով մտնելու ենք հավանականության տեսություն, բայց երբ որ հավտեսում մեզ արդեն պետք գա բանը կրկնակի ինտեգրալներ, մենք նա թեթեն գալու անալիզ կրկնակի ինտեգրալները անցնենք, հետո էլի հետ գնանք հավանականություն, էլի։ Ու ասենք նայեք, երբ որ մի փոփոխականի ֆունկցիաներում, երբ որ մենք բան էինք անում, ասենք փոփոխականի փոխարինում էինք անում, այնտեղ data-ից ինչ էր դուրս գալիս։ Այդ ացենցիալն էր դուրս գալիս։ Այդ բանը ացենցիալն էր, հա, դուրս գալիս։ Իսկ այս դեպքում, երբ որ ասենք կրկնակի ինտեգրալ մենք անցնենք, այնտեղ այդ data-ից ծուրելի պետք է այդ ացենցիալ գաղափարը դուրս գա, էլի, բայց ացենցիալ գաղափարը ո՞րն է լինելու, էլի։ Այսինքն ացենցիալ գաղափարն է Յակոբյանն, էլի, լինելու, այսինքն դեռ Յակոբյանն է, դու Յակոբյանի մոդուլը դուրս գալու, էլի, ինչ որ։ Այսինքն տենց ինչ որ լավ սիրուն պահեր կա, որը որ մենք այնտեղ անցնելու ենք, էլի, նայելու։ Բայց իմաստը ո՞րն է, որ պետք է այդ մոդուլը դուրս գալի, ինձ սովորական ապացուցի։ Դա է, դա երբ որ հասնենք այնտեղ, այդ ամեն ինչին կասենք, հա, թխի այնտեղ sense դուրս գալի, այնտեղ sense, էլի, այդ ամեն ինչին կասենք այնտեղ։ Ահա։ Լավ։ Հիմա ենք չնայեք, որ f արտապատկերում եթե ունենք, այս ու f արտապատկերումը ինչ արի, վերցել է այս բանը, հա, այս ուղղանկյունն է վերցել, այս ուղղանկյունը տենց ինչ-որ մի հատ տենց թերթային մի բանի է, հա, վերացել, այսինքն տենց ինչ-որ բան, հա, այստեղ այս 2 դ է, այստեղ 3 դ է, հա, այսինքն ինքը ինչ-որ այդ ուղղանկյունից գնացել է ու մի քիչ տենց թերթը ծալել է, էլի, տենց ասած, էլի։ Հիմա եթե բանը այստեղ, այստեղ այս երկու չպետք է լինել, հա, թե մի դոպը, լավ, հայ, եկեք այս R2-ի դեպքն այնք, հա, եկեք ենթարենք այսի ոնց որ R2-ումը, հա, պատկերացրեք, այսի տենց հիմա մի քիչ կտրի դեյ արևում, բայց պատկերացրեք R2-ումը, հա, այստեղ այս բանը ունենք, այսա R2-ի մասն եք խոսենք, հիմա, այսքան այս F-ը ունենք, ինքը գծային չի, հա, երբ որ F-ը գծային էր, նաև այստեղ ինքը կարելի է տնել, որ ինքը ցանկացած այս քառակուսը, հա, յանի ուղղանկյունն է տակ, ինքը մատ ուրիշ ուղղանկյուն է, հա, ձեզ տանելու, եթե դուք բան ունեք, գծային, եթե գծային արտապատկեր ունեք, եթե ոչ գծային ունեք, գծային, ոչ գծային ունեք, ինքը արդեն այդ ուղղանկյունը ինչ-որ տանելու, այնտեղ միտեղ ծատմռի էլի, ծատմռի ինչ-որ մի բան սարքի էլի։ Հիմա այդ Յակոբյան հասկացողությունը այս դեպքում կետում ինչ է նշանակում, էլի, ընդհանրապես այս Յակոբյան հասկացողությունը կը կետի մատ ֆիքսենք, հա, որստեղ որ մենք ասում ենք Յակոբյան, հա, այս Յակոբյանը այս մատրիցն է, բայց այս մատրիցը ինքը ֆունկցիա է, էլի, այսինքն այստեղ ամեն մի հատ ացենցիալ ինքը կախված է փոփոխականներից, հա, որ ացենցիալ եք հաշվում, ինչ որ կետում եք հաշվում ացենցիալ, հա, իսկ Յակոբյանը հաշվում ենք կետում, հա, իսկ Յակոբյան մատրիցը ինքը իր ամեն մի տարը մի հատ ֆունկցիա է, քան ամեն մի դամի հատ տես տալու մի հատ է ֆունկցիա դրած, հա, df dx1 df1 dx1 df1 dx-ն է սա ֆունկցիան գան իրենց ներկայաց։ Այսինքն մենք ստեղ այդ ացենցելը հաշվում ենք ինչ-որ մի հատ կետում, ուստեղ ոնց որ այնտեղ սովորական միջափանի ացենցելը հաշվում ենք կետում, ստեղ էլ ստեղի ացենցելը, որը իրենց ներկայացնում է Յակոբյանը, հաշվում ենք ինչ-որ մի հատի կետում։ Այսինքն Յակոբյան կետում հասկացողությունից պետք չէ, այլի տես բան լինել, դեպի Յակոբյան կետում նշանակում է կետում ոքի ացենցել ենք, հա, հաշվում։ Հիմա եթե հիմա օրինակ այս նախադասությունը, մենք եկեք մոտ կարծացեք այս նախադասությունը, տենանք ով է հասկանում էս ինչ է ասում ստեղ։ Ինչ որ ասում է ժոր, ինչ որ Յակոբյանը ասում է տենց լավ, ինչ որ մոտարկում է տալիս, էլի, այդ ինչ մոտարկում է, էլի, կամ նոն ինչ է նշակում Յակոբյանը մոտարկվել, էլի։ Եկեք մոտ բան պատկերացնենք, հա, միջափանիով հետ գնանք, հա, ինչ է նշակում այդ միջափանիը, որ ասում ենք ացենցիալը մոտարկել, թե ընդեղ այդ նախադասությունը, ասենք այդ ինչ կնշանակի։ Տեյլորի շարքը գրեինք, դրա F0 գումարած այդ առաջին բանը։ Հա, դա ինչ թե իրենց ներկայացնում։ Դա էտի շոշափողն է, չէ՞։ Հա, շոշափողը։ Հա, ասենք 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 աս
կոնկրետ այն դեպքում, հա։ Հիմա այստեղ հավելի մոտ այդ դրանից ելնելով մոտ փորձեք այդ նախադասությունը հասկանաք, հա։ Այսինքն եթե մենք ուզում ենք, ասենք AX ուզում ենք մենք 0-ին մոտակենք, հա, վերցնում ենք այդ 0-ից շոշափող ենք տանում, հա, այդ 1+X-ն դնում շոշափողը, ու ասում ենք այդ 1+X-ը, հա, երբ որ այդ AX-ը ասենք պլյուս անվերջում նայենք, 1+X-ը AX-ին լավ չի մոտարկում, բայց 0-ի շրջակայքում լավ է մոտարկում։ Հիմա այստեղ ասում է Յակոբյան at a point, էլի, այդ կետում ի՞նչ է տալիս Յակոբյանը։ Ոնց որ եթե այդ կետում հասա, ասեք, ով է ասում։ Ասեք, ժողովուրդ։ Ոնց որ այդ կետում ինքը սարքում է, ասած, այդ որ նայում եք երկրորդ նկարը, ասած ծուր շեղանկյուն նման բան է, չէ՞։ Այս շեղանկյունը սարքել է F-ը, բայց այս ուղանկյունը ի՞նչն է։ Այդ ուղանկյունը ոնց որ Յակոբյանով ստանում ենք այդ շեղանկյունը, ամենամոտ ուղանկյունն էլի ոնց որ։ Հա, այսինքն այս բանը, ահա, այս բանով այդ Յակոբյանով, հա, ստանում ենք այս շեղանկյան, հա, ասենք սարքած այդ սարքած շեղանկյան, ամենամոտ բանը, հա, ամենամոտ այն ամենամոտ ուղանկյունը, որը որ կարա դրան բանան, էլի, ոնց որ գրկի էլի, ասենք ասած այդ կետը, ոնց որ ամենանման է, էլի։ Հա, այսինքն այդ կամերական կետում Յակոբյանը հետա ցույց տալիս, էլի, թե այդ որ ուղանկյունն է, որ իսկ Յակոբյանը, լավ, այդ բան հասկանանք, հա, ասենք այս ուղանկյունից ո՞նց է այս մի ուղանկյունը առաջացել, այդ Յակոբյանը ո՞նց է այդ ուղանկյունը առաջացնում, էլի, բազիսի վեկտորները որ փոխելա, ոնց որ, հա, էլի, բայց այդ արտապատկերումը որն է, էլի, լինելու, ասենք ո՞նց է, ասենք ո՞նց է բանում անում, էլի, սովորական միջափանին ո՞նց է այդ արվում, ասենք գրում ենք f(x)-ը հավասար է f(x)-0 + f(x)-0 անգամ x - x0, հա, ինչ որ տես մի բան ենք գրում, չէ, հիմա այս դեպքում էլ տես մի բան կարանք գրենք, թե չենք կարա, իշեք, որ f-ը հետաքրքրությունը հետաքրքրուսա տան, թե Յակոբյանը գրենք այն f(x)-ի տեղը, դեռ չսաղ չափերը կբռնի, որ տես գրես բազմ պատմը գումարման կբռնի, չէ, սաղ այնտեղ սաղ նորմալ է, չէ, այսինքն սուտ այդ բանձի մեջ դուք վերցնեք այդ ասենցիալը փոխանակ Յակոբյանով, հա, ոնց էլի տենց այդ գծային բանը կստանաք, էլի, հեսա մենք, ես չգիտեմ ճիշտ, ասած մենք անցնել ենք, թե չէ, այլ որ չեմ հիշում այս պահին, անցել տարի անցել եմ, թե չէ, բայց գոյությունը տենց մի քանի չափանի Թեյլորի շարք հասկացողություն, էլի, ու մի քանի չափանի Թեյլորի շարքը, որ գրում ենք, ասենք F-ի, կարակ բուսանում կարակ կարդակ, էլի, որ այդ գրում եք F-ի մի քանի չափանի Թեյլորի շարքը, ընդեղ տալիս է բանի գործակիցը, այդ x-x0-ի գործակիցը, հենց էս բան Յակոբյանն է, հա, լինում։ Հեսա մենք այսօր կանցնենք նաև, թե այնտեղ x-x0-ի քառակուսու գործակիցը ոնց է անում, կամ ինչ է նշանակում x-x0-ի քառակուսի այն դեպքում, էլի։ Ու ասենք, ենթադրենք, ասում այս ֆունկցիայի, էլի, բանը, գրադիենտը գտնել, դիմաս այս ֆունկցիա գրադիենտը ոնց են գտնելու։ Հերթով այդ f1, f2-ի գրադիենտները հաշվում։ Այդ կարանք հետ վեկալենք, ուղակի հատիկ-հատիկ հաշվենք, հա, փորտենանք, թե ինչ ալինելու, ու բայց մյատ եկեք տունը սենց բան փորձեք, հա, ասենք վերստեք կամայական, ասենք R2-ից R2-ը տանում, այսը կարող ինչ-որ տես բանով մենք ստեղ կանենք էլ, էլի, այսքան ասենք ենթարենք F-ը R2-ից R2-ը տանում, կամայական, ու վերստում ենք F-X-ը հավասար ինչ-որ A անգամ X, հա, որտեղ A-ն, ասենք 2 անգամ 2 չափի մատրիցա, ապա այս F-ի ածնցալը ըստ X-ի ինչ ալինելու, էլի, անալինելու, հա, փորձեք դա ապրոցեք, էլ անալինելու, թե օրինակ կարող է օրինակ ատրանսպոզն ալինել, նա խեք մտածում որ անալինելու, որտեղ միջափային դեպքում տենց է, չէ, որ ես վերստեմ սովորական a անգամ x-ը միջափային դեպքում ասոցիացիան լինելու ան, հա, 2x-ի ասոցիացիա 2-ն է, բայց մա կարող է այս դեպքում այ տրան չի, այ տրանսպոզն օրինակ, ասենք ասոցիացիա այ տրանսպոզն է, չէ, մեկ այս 2-ը եթե որպես մատրիս նայեմ տրանսպոզան եմ, մեկը նույն բանն է, հա, լինելու, ասենք կարող է ան չի, այ տրանսպոզն է, մա փորձեք տենակ, հա, ի՞նչն է, ինչն է լինելու, այսինքն թե ես ասենք համարեմ df dx-ը հավասար a, թե համարեմ a-ի տրանսպոզ, մեկ այս միջափային դեպքը ճիշտ է լինելու, էլի, որ 2x-ը ֆունկցիան 2-ն է, նա հաջորդը հենց այդ, հա, ասում, այսինքն ասում է որ ոչ թե a տրանսպոզն է լինելու, այլ լինելու հենց այդ բան, հա, հենց a-ն է լինելու, այսը փորձեք էլ ինքնույն ապրոցել, էլի, թե խիա a-ն լինելու, բայց ուզում ասեմ բան, էլի, որ ասենք հազգում եք որ a-ն պետքա լինի, եթե զգում եք դուք միջափանի դեպքից, բայց կարող ինձ ով ատրանսպոզը լիներ, էլի, որտեվ էլ ինքը միջափային դեպքին տանում է, էլի, լավ, ու այդ բանը չեն ռուլ է այս բաների համար, երբ որ վեկտոր վալյու ֆանկշներ ունենք, այս տեսքի է ինչ-որ, հիմա ինչ-որ մեկը կարա ինձ բացացի, թե ստեղ ինչ է գրած, F
f համադրույթ g ֆունկցիայի Յակոբյանը հաշվում ենք f-ի Յակոբյանը ըստ g-ի ու հետո բազմապատկում ենք g-ի Յակոբյանը ըստեղ ինչ բազմապատկած է point wise երևի point wise Ich habe einen Matrix. Das ist der Spannende, Ich habe das Gefühl, dass ich das Gefühl habe, օրինակ f համաձույթ j-ի Յակոբյանը նաեւ ինչա լինելով ով ինչ կասի ես առաջինն է հա f համաձույթ j-ի Յակոբյանը j-ի e j-ի ուտե քառակուսի գումարած j-ի 2t տակը j-ի t 4 տակը հա ես լավ չհասկացա այսինքն ներքևը այսինքն ինչ մատրիցա լինելու հա f f-համաձույթ j-ի բանը Յակոբյանը հա երևի բայց արդեն վստահ չեմ ուրեմն x1-ի փոխարեն մի խոսքով f-համաձույթ j-ի բանը որտեղից որտեղ է տանում կասես նորեր if չէ r2-ից r2 f-համաձույթ j-ն r-ից է տանում r-ից է տանում r-ից է չէ տանում f-համաձույթ j-ն որտեղ j-ն ցիկ f-ը գծա f համաձույթ j-ի արժեքների թույլը նույն f-ի արժեքների թույլն է, հա, այսինքն ստեղծեք r-ը տանը։ Գնումա դեպի r։ Դες f-ի մեջը որ j-ը դնում, ստեղ ինչա լինում, այսինքն f-ի f համաձույթ j-ի որոշման տիրույթը պետք է լինի j-ի որոշման տիրույթը, հա, այսինքն էս r-ն է լինելու։ Այսինքն f համաձույթ j-ն ժողովուրդ r-ից r-ը տանող ֆունկցիա։ Իսկ r-ից r-ը տանող ֆունկցիայի բանը որն է։ Յակոբյանը Որական ասենցիալն է, չէ՞։ Այսինքն կոնկրետ մի հատիկ բան է, մի հատիկ ֆունկցիա ենք հաստանում։ Այսինքն ստեղ որ կոնկրետ տեղադրենք, այս f համաձույթ j-ն ի՞նչ է լինելու։ J-ը դե գումարած t-ի 4 աշջան, հա։ Այսինքն J-ը դե գումարած t-ի 4 աշջան, ասենցիալն է, J-ը դե գումարած 4 տեղ խորանարդ ու վсё։ Այսինքն իր Յակոբյանը դա է, հա, իրենք J-ը դե գումարած 4 տեղ խորանարդ ու վերջ։ Այս ֆորմետ իրը։ Այս շատ ու էլի խաղում ժողովուրդ է, իսկ եթե նայենք հակապակը, ժողովուրդ j համաձույթ f-ը ստեղ ինչա լինելու։ Դա էլ կլինի 2-ը 2-ի մատրից։ 2-ը 2-ի մատրից է, այնտեղ որտեղ հետաքրքրությունը հետաքրքրուսա տանելու, հա, ժե համաձույթ f-ը արդեն։ Ու փորձեք էլի ասենք x-ը գրեք, հա։ Ստեղից հարցեր կա ժողովուրդ։ Ու ասենք ժողովուրդ, կարելի է օրինակ sense բաներ ապացուցել, օրինակ ես x-ի դե bx-ի ասենցել ըստ x-ի, հավասարա sense մի բան։ Օրինակ ես x-ի դե bx-ը ժողովուրդ ինչ թիվ է, ես ինչ չափի մատրից է։ 1-ը թիվ չի։ Ինքը բանա, հա, միջապանի, հա, այսինքն ինքը մենք ոնց որ սրան ռեկորդը ենք հանդիպել ժողովուրդ է սարտայությանը։ Ան պոզիտիվ դեֆինիտների վախտ։ Դեֆինիտների վախտ, հա։ Խմես x-ը bx-ը ածանցել ըստ x-ի, հա։ X-ը bx-ը ինչ որ մտելի, այսինքն x-ը bx-ը ժողովուրդ որտեղից որտեղա տանելու, եթե x-ը n չափանի վեկտոր է, ապա ծերը, հա, տանելու։ Իսկ ինքը վեկտոր վալյուտ չէ, էլի։ Հիմա ես ածանցել ըստ x-ի, ասենք նշանակում ազ գրադիենտը գտնել, հա, իրա։ Ու կարակ փորձեք դնա գրադիենտը էսա լինելու։ Հիմա ստեղից օրինակ sense բան կարանք ստանանք։ Բեն ի դնենք։ Բեն որ միավոր մատրից դնենք, հա, եթե ճիշտ է կանայական B-ի համար, բեն դնենք միավոր մատրից, x-տե x-ը ինչ կլինի, x-տե x-ը կլինի x-տե x, ու սա կլինի i-ն գումարած i-տրանսպոզ, իսկ i-ն գումարած i-տրանսպոզը նույն է բանն է, 2i-նա։ Իսկ կլինի ստեղ 2x-տե։ Իսկ էս x-ը x-ը ինչ այն ներկայացնում։ Սկալար արտադրյալն է։
x-ի նորմի քառակուսին, հա ինքը։ Իսկ այսքան x-ի նորմի քառակուսին, չէ, այդ էֆիցիենտ նորմի մասին այլ է խոսքը, թե x-ի նորմի քառակուսին, որ ածանցեք, թե կլինի երկու հատ x տրանսպոզ։ Այսինքն, եթե բանի դեպքում, հա, ասենք նորմ x-ի քառակուսին, եթե մենք բերենք միաչափ, հա, նորմ x-ի քառակուսի միաչափ դեպք անալոգը որն է։ Այդ աշյանը իշնում է գործակից ու մեկով նվազումը նույն գաղափարը։ Բայց այդ նորմ գաղափարի, ասենք նորմ, որ ասում ենք, ինքը միջափային դեպքում որն է իր գաղափարը նորմն է։ Մոդուլը։ Մոդուլը, չէ՞։ Հիմա եթե այստեղ x-ը նորմ x-ի քառակուսին է, մոդուլ x-ի քառակուսի, հա, կլինի դեղի անալոգը։ Իսկ մոդուլ x-ի քառակուսին x քառակուսին է, չէ՞։ Այսինքն x քառակուսը ֆունկցիան դեղ 2x-ը։ Բայց ասենք դեղ 2x-ը լինում, իսկ ասենք նույնը 2x տրանսպոզ։ Այսինքն այնտեղ որ այսինքն այնտեղ եթե 2x-ը եղել, ասենք միանգամից ասենք որ կրակեք, ասենք ստեղել 2x պետք է, այնպես չի էլ, այստեղ եղել է 2x տրանսպոզ։ Լավ։ Հիմա ասես մա տարուսյակ, հա, որ այնպես ինձ լավ պատկերացնենք, ընդհանրապես ինչ որ մի բանի ածնցել, ինչ որ մի բանի ինչ այն այնս բանալում է ներկայացնում։ Այստեղ ինչ ենք նայում, այստեղ նայում ենք որ այդ y-ը, հա, այդ արժեքը, այդ մեր ֆունկցիայը, ինչ որ ածնցում ենք, ընդենք սա սկալեր է, սկալեր այսինքն միատիկ թիվ է, հա, ինքը։ Ու ստեղել բանա ինքը։ Ասենք m չափանի ինչ-որ մի հատ վեկտոր, հա։ Ու եթե ասենք m չափանի, ասենք եթե ես սովորական միջափանի ֆունկցիան ածանցում եմ միջափանի ֆունկցիայով, միջափանի արգումենտով, հա, ես գնաս մի հատ սկալարի, ասանում մի հատ սկալար, հա։ Ասենք եթե x քառակուսի ածանցում եմ ըստ x-ի, ստանում եմ 2x, որը թիվ է իր, թիվ է այս ներկայացնում։ Ու եթե որ ասենք վեկտորը ասենք ածանցում եմ ըստ x-ի, ըստ x-ի ինչ-որ m չափանի ինչ-որ մի հատ բան եմ ստանում, վեկտոր եմ ստանում։ Եթե ասենք, տեսեք, այստեղ այս մեկը նայենք, հա, այստեղ ինչա գրած, այստեղ ասում է, թե այս y-ը ունեմ, ու եկեք ասենք ըստ մատրիցի։ Հիմա ոնց ըստ դες ոնց ասանում y-ը ասենք ըստ մատրիցի, այսինքն միջափանի մի հատ դեպի r տանող ֆունկցիայի ասենցիալը ըստ x մատրիցի։ Ինչ ասեք, ժողովուրդ, մի հատ ֆունկցիա, որը որ բան, այսինքն մատրիցների ստանում է դեպի իրական թվեր։ Մի հատ ֆունկցիա օրինակ դες։ Product determinant-ը, չգիտեմ, կամ օրինակ f(x)-ը վերցնեք ուղղակի առաջին տողի առաջին հատման տեղում դրված թիվը, հա։ Դեռ հասկանում ենք ֆունկցիան կարելի դալկել, որ تنس մատրիցներից տանում են միջափան, էլի։ Որ մատրիցներից գնում ենք միջափանի, ու էլի տեղ ածնցալերի հարց առաջանում, հա, ու ածնցալը ոնց կսահմանեք dy dx-ը։ Այս մեկը ոնց ենք սահմանում այս dy dx-ը այս դեպքում։ Ըստ ամեն անդամի այդ x-երի ամեն x-ի ենք էլի ածանցում, այնտեղ երևի ամեն տարի էլի։ Հա, մատրիցի ամեն տարի ենք, հա, ածանցում, այսինքն տեսեք, այստեղ output-ը էլի մա անգամ q չափի մատրից։ Այսինքն եթե ես ունեմ, եթե ես ունեմ ինչ-որ անգամ q չափի մատրից, հա, ինչ-որ sense x մատրից ունեմ, ու ինչ-որ f(x) ֆունկցիան դիտարկել, այսինքն որը f(r) p անգամ q-ից տանում է դեպի r, ապա ասենք այս f-ի ածանցյալը, հա, այս f-ի ածանցյալը ըստ այդ x մատրիցի, ես ինչ եմ գրելու, գրել եմ sense, հա, իմ f-ը իրականում այս լավ եք գրեմ, հա, df dx-ը ինչ ա լինելու, նկատի ես մատ մատրից, հա, ստեղ ինչ ա գրած լինելու, df dx 1 1 df dx 1 2 df dx 1 n dx 1 q, հա, ոնց որ q, ու ստեղ էլ df dx p 1, հա, df dx pq, ասում եմ, այսի լինելու է այդ f-ի ածնցելը ըստ x-ի, էլի։ Լավ, բայց եթե ենթադրենք այս f-ը լինի վեկտոր, այդ դեպքում ինչա լինելու։ Այսինքն f-ը ընդունի մատրից, որ մեզ վերադարձնի ինչ-որ վեկտոր, այտենց ինչ-որ ֆունկցիա կարող ինձ ասեք։ Իսկ ինչ-որ մատ ֆունկցիա, որը վերցնում մատրից, բայց ինչ-որ մատ վեկտորա վերադարձնում։ Կարող ենք ասենք ամեն տողի սահմանափակումները։ Չեմ ասել, ինձ նորից նորից կասես։ Բան ենք անում, վերցնում ենք ամեն ռոյի սաղանդամների իրար են գումարում։ Հա, վերցնում ենք ամեն ռոյի, ասենք սաղանդամները իրար են գումարում, կան, ասենք կամ ասենք վերցնում ենք նաեւ առաջի սյունը, հա։ Մենք մատրիցից վերցնում ենք ուղղակի առաջի սյունը, թողնում ենք սա ճնջում ենք, եղավ մատրիցից ստացանք սյուն, հա։ Ստացանք մի հատ վեկտոր։ Հիմա այսինքն եթե sense-ն էր, հա, այս դեպքում այս ածանցալը ո՞նց կսահմանենք։ Արդեն երաչափ կստացվեր, էսի։ Ահա, այսինքն չէ՞ այնպես երաչափ մատրից ասնելու։ Իսկ երաչափ մատրից ասվածը որն է լինելու։ Ոնց որ ամեն այդ f-ի
բանը, ասես մատրիցա։ Այսինքն էլի էսի է ստացվելու, հա, էլի էս են կունենալու, ակի էսի ինչ է իրենցները կայացնելու DFTX 1-1-ը։ Gradient։ Gradient։ Ոնցոր վեկտորի։ Էլի վեկտոր ինչ որ է։ Էլի ինչ որ վեկտորը հա լինելու, այսինքն այստեղ այս ուղղակի այս մատրիցի ամեն մի հատ տեղում գրված անելու վեկտորներ։ Սեք ժողովուրդ, եկեք մենք դեռ նայենք, հա, երբ որ էսի M էր, երբ որ էսի M չափանի էր, պատանցում ենք ըստ մի հատիկի, ստանենք մի հատիկ բան, սյուն, ուղղակի։ Հա, երբ որ M չափանի ֆունկցիան ապացուցում ենք մի հատիկ սկալարի, ստանում ենք մի հատ սյուն։ Ուստեղ էլ այսի, իսկ մի հատիկ սյուն ա լինելու, էլի, այսինքն ստանում ենք մատրից, որի ամեն մի տարերը ինչ որ վեկտորներ են, էլի։ Որը արդեն այսօր իրեք չափանի մատրից ա լինում, էլի, սենց ասված։ Այսօր պատկա, իսկ իրեք չափանի մատրիցը որն է, պատկերացրեք, ասենք ինչ որ խորանարդի մեջ թվեր գրեք, հա։ Ասենք ոնց կարանք մենք բանը պատկերացնենք, հա, ասենք այդ միջափանի, երկու չափանի մատրիցը, ասենք այդ ինչ որ սենց թվեր գրած, հա, սենց աղյուսակատիպ մի բան, քառակուսի մեջ կամ ուղղանկյան մեջ թվեր գրած, նախ պատկերացրեք խորանարդի մեջ ենք, հա, ինչ որ թվեր գրում, հա։ Այսինքն այսքան ստեղ պատկասեք ամեն մի հատ կուբիկի մեջ, հա, սենց մի հատ է ստեղ 1 գրեք, այս կուբիկի մեջ այսինչ գրեք, չոր տես թվեր, էլի։ Այսքան դա խոնարհ-խոնարհով մի բան է ստացվելու, էլի։ Հիմա եթե ստեղ ես գրեի M անգամ N ինչ կլներ։ Քառաչափ կլներ։ Չեմ ինչ որ կլներ մատրից, որի ամեն մի տարերը ստեղ ինչ որ էլի մատրիցներ են, հա։ Այստեղ սենց մատրիցներ կստացվեր։ Բարդեն ժողովուրդ, բաբշե մաթեմում ընդհանրապես է սենց մատրիցի չափը, ասենք 2-ից անցնում է, իսկ եթե 3 չափը ինչ-որ բանի դիտակում, դրանց ասում են տենզոր։ Սրանց սաղին տենզորներ են, հա, ասում։ Ճիշտ է, տենզոր ասածը մենք ինչ բան ամենտեղ ուրիշ բանի են տենզոր ասում, ասենք որ գնանք այս մեխանիկին խոսքի ասում, սենց բան ասեմ սրան ասում տենզոր, մենակ սրան եմ ասում տենզոր, ինձ կարող է գլխից խփի, էլի, եթե այս մեխանիկին գնամ տենզ բան ասեմ, էլի, այսինքն հասկով է տենզ այդ բաները շատ ճշգրիտ չեն, էլի, այդ ամեն ինչը։ Ու ասենք բանում, երբ որ մենք, չգիտեմ, TensorFlow-ի մասին եթե լսել եք, հա, այդ TensorFlow այդ deep learning այդ framework-ի մասին, այնտեղ հենց այդ tensor-ը այդ բառն է, հա, այսինքն TensorFlow tensor-ների host-ը, հա, որ tensor-ները host-ում են, ու այնտեղ ասենք, չգիտեմ, գամայական, ասենք սկալյարներ անվանում են tensor, հա, այդ TensorFlow-ի լեզվի մեջ, ասենք կամ boolean-ին դաժը, հա, որ ինքը true false-ը, այնա դա tensor-ն է անվանում։ Այսինքն շատ տեղեր tensor-ը ասածը տարբեր ձևեր է, հա, ընդունվում։ Հիմա օրինակ sense bank կարանք անենք ժողովուրդ, ասենք trace x-ի ասոցիալը հաշվենք ըստ x-ի։ Այսինքն իմոտ այդ fx-ը, այդ fx-ը, այս trace x մատրիցնա, ես ուզում եմ այս df dx-ը հաշվեմ։ Նախ կասեք ինքը ինչ չափի ա լինելու, ասենք x-ը sem անգամ n չափի մատրիցա։ Դե ինքն էլ նույն չափի չպիտի լինի։ Ինքն էլ m անգամ n չափի մատրիցա լինելու։ Հա, հիմա այսինքն ես ինչ եմ անելու, էլի ես ուղղ ջնջեցի, էսի մենք դա ինչ df1 տենց df, հա, df1 չկա։ df dx1 մեկ, սաղ df dx1n, x1n, հա, df dxn1, ֆենս եւ այլն df dxmn, հա, ինչ որ ես մի բան առնելու։ Մենք կասենք հերթով որը ինչ է ստեղ։ Ես չլինի բանի վրա։ Մնացածի վրա 1 էր, մնացածը 0 էր։ Ահա, այսինքն հիմա էս ի՞նչն է լինելու։ 1։ Ցեք էս stress x-ին չէր հավասար, էս x1 1 պլյուս, այստեղ հա, ոնցոր stress ասածը բանի համար էր, չէ՞, ուղղանկյան համար է մենակ սահմանվում, հա։ Ուղղանկյան համար ենք սահմանում, եկեք սաղ m գրենք, հա, այստեղ։ Այլ բանի քառակուսու համար ենք սահմանում trace-ը։ Ահա։ Լավ, հիմա եթե ես ես վերցնեմ df dx1 1-ը հաշվեմ, սա կլինի 1, հա, որտեղ ստեղ x1 1 պլյուս մինչև xmm-ն է, հա, ու ստեղ սա ոչ մեկ կախված չի x1 1-ից բացի սա, բացի սրանից։ Հետո հետո ինչ պետք է դրեմ, պետք է այս հաջորդ կոմպոնենտը լինի df dx1 2, որ ինչի է հավասար։ 0։ 0-ը որովհետև չկա, հա, ստեղ բավջե տենց։ Ու ստեղ սահմանը նրան 0, հա, որտեղ էս եթե x i տեսքի բանի չենք ածանցում, հա, եթե այս տեսքի փոփոխականի չենք ածանցում, սահմանը նրան 0։ Ըստ այս տեսքի փոփոխականները մենակ անկտագծի վրա են։ Իսկ df dx-ին ի՞նչ ալնելու։ 1-ը ալնում է։ 1 է։ Սա ինչ ինչ էլ վերցնենք 1 ալնելու, հա, այսինքն կապշունը x 10 10-ով ենք ածանցում, թե x 3-3-ով ենք ածանցում, 1-ը 1-ը ալնելու, այսինքն ստեղ 1 էր ալնելու, հա, շարունակ։ Ու սաղ տեղերը 0-ն էր։ Այս այսքան ստացվեց միավոր մատրիցա, հա։ Ու trace-ի ածանցելը միավոր մատրիցն է։ Ու հիմա ասենք sense բանի ածանցել, հա, ընդհանրենք v-ն բանից է, rq-ից է, sf-ն է, rp-q-ից, ստանում է rp։
Այսպես ֆունկցիա, որ f(x)-ն է x անգամ v-ը։ Ասենք այս ինչ արտապատկերում է ժողովուրդ, այս գծային։ Մենք sense գծային, բայց գծայինն է որ գծայինը գծայինը, ասենք այս մենք sense բանը անցել ենք, թե չէ, դա եմ ուզում հասկանանք։ Այստեղ ոչ մենք որ սովորաբար գրում ենք, հա, սովորական ասենք այդ գծային մաֆիկները որ նայում ենք, հա, մենք որ գրում ենք f(x)-ը, ասենք գծային մաֆիկները կարող են ներկայացնել ինչ որ մատրիցա անգամ բանը, հա, ինչ որ մատրիցա անգամ այդ x-ը, այստեղ ոչ թե բանն է փոփոխվում, այստեղ մատրիցն է, հա, փոփոխվում, ինչ որ sense մի բան է։ Բայց ինքը իհարկելի գծային է։ Հիմա ասենք փորձ է սրա ընթացքը փորձեք մա տունը հաշվեք, հա, այդ արքիրը ասենք սրա ընթացքը ինչա ստացվելու։ Հիմա ասես ինչա ստացվելու սրա ընթացքը։ Ախին շատի բան ստացվելու է, դի ասեք։ Բ անգամ Q, հա։ Ինքան եկեք նայենք, հա, այդ ոնց էր մեր մոտ։ Էս էր, չէ, որ ունենք M չափի մի բան, հա, ավացում ենք B անգամ Q չափի, ստանում ենք sense մի բան։ Իսկ այնտեղ ստանում ենք B անգամ Q չափի, ինչ որ մի հատ բան։ Ու փորձեք մա դա հաշվել, տեսեք թե ինչ է ստացվում։ Բայց ասենք այդ մի քիչ ինչն է տրամաբանական, հա, օրինակ որ ըստ եթե ինտուիցիայով նայեք, հա, f(x)-ը որ ըստ x-ի ցանկի ինչ պետք է լինի։ Բայց եթե կամ ինչ-որ մի v լինի, իսկ այստեղ պետք է ինչ-որ v-ի նման մի բան ստանանք, էլի։ Այսինքն կարող է v-ն ինչ-որ տենց երաչափոտ, ինչ-որ տենց v ստանանք, էլի։ Փորձեք մա դինքտրին հաշվել, տեսեք թե ինչ է ստացվում։ Դժվար բան չկա։ Ու էլի մենք եկեք sense բաներ նայենք, հա, այս notation, որի մասին էլի արդեն մենք խոսացինք։ Իսկ այն փոքր տեղ արդեն մալտից ունենք, հա, մենք այնտեղ ինչ նայեցինք, մենք այնտեղ նայեցինք այն դեպքը, որ y-ը սկալեր է, y-ը վեկտոր է։ Այդ երկու դեպքերը, իսկ երբ որ արդեն մեր մոտ այդ բանը սկալեր է, այդ մատրիցա, այն անգամ կայի, ոնց որ մալտիցա ցնցելած մի հատ բանի x-ի դինում այն անգամ կա մատրիցա, այսինքն ինչ ենք անելու, վերցնել ենք ուղղակի այս մատրիցի բոլոր տարերը, ասած x-ի ածանցելու ենք ու վերջ։ Ու եթե sense tensor ունենք, հա, տեսեք, արդեն այդ երբ որ հենց մեծանում է, հա, չափը, այս այն անգամ կայի ոնց որ հենց երկու չափը հենց մեծանում է, հա, tensor-ը, հա, գրվում, ինքը չի գրվում, բա մատրիցա։ Եմ անգամ կա անգամ այն չափի էս տենզերի ածանցյալը ըստ բանի, էս 2S եմ անգամ կա ածանցյալը ըստ էս վեկտորի, էս ցածվել է մա տենզեր, հա։ Եմ անգամ կա անգամ այն չափի, ուստեղ էլ արդեն խոսացինք, եմ անգամ կա անգամ P անգամ Q, հա, այսինքն ոնց որ մի հատ մատրիցա լինի, այդ մատրիցի մեջ տենցելի ամեն մի տարի մա ուրիշ մատրից լինի, էլի տենց մի բան է ստացվել։ Օրինակ ցնցելի ինչ որ օրինակ էլի փորձեք էսի տունը սրա ցնցելը հաշվեք, էլի հետարքիրա։ Օրինակ f-ը r-p անգամ q-ը ստանում է r-q անգամ q, ինչա լինում այդ x-ը անգամ x-ն է, հա, արվում։ Բայց x-ը անգամ x-ի ածանցելն է պետք դնալ, ըստ x-ի ածանցելը ինչի է ստացվում։ Ըստ ինչ կանես հավասար ինչա եկի մեջ ընկել, բայց մի խոսով էդ պետք է հասկանալ, էլի։ Այսինքն ըստ ձեզ ինչ պետք է ստացվի էլի այդտեղ որ նայենք, հա։ Երկու դեպք։ Երևի կա x-ը, հա, ինչ որ տես բան, հա, պետք է ստացվի, բայց ինչ որ դրա ինչ որ 4 չափանի տարբերակը հա կստանանք։ Q անգամ Q, B անգամ Q, B անգամ Q չափի, ինչ որ tensor-ը կստանանք։ Լավ։ Ես էսը դա ինչ որ բաներ է, որոնք էս ամենը ժողովուրդ լավ է, որ դուք պատկերացնեք, էլի, որ ինչ չի ստացվում։ Մենք էս ամենը չենք, ոնց որ չենք գրելու, էլի, այսինքն դուք այդ machine learning-ի ընթացքում sense բաներ չեք գրելու, էլի, ընդհանրապես դուք sense ֆունկցիաներ չեք հաշվելու։ Այդ սա ձեր համար հաշված կա դրած, էլի, այսինքն այն Python-ի library-ները, որոնք դուք օգտագործել եք, սա կա ձեր տեղը արած, էլի։ Դուք պետք է հասկանաք, որ այնտեղ տակը հենց sense բաներով է հաշվում, էլի։ Այսինքն մալտիցային ածանցալներով է հաշվում, էլի։ Ոչ թե հավոշտե հաշվում է, ասենք, ոչ թե ինքը վերցնում է, ինչ որ մալտիցի ածանցելով մի հատ վեկտորի համար, որպեսզի ածանցի վերցնում է ամեն մի հատիկ այդ վեկտորով, այսինքն հատիկ-հատիկ ածանցելով գնում է թե ինչ, այլ sense մալտիցային ածանցալների բանաձևերի ցարկտովում, էլի, ինքը այդ ամեն ինչը անելուց։ Ու sense բանաձևեր կան, հա, այլ sense ինչ որ մալտիցային բաներ, ասենք, օրինակ, եթե դետերմինանտ f(x)-ն եք ուզում հաշվել, դետերմինանտ f(x)-ի ածանցալն եք ուզում հաշվել, հա, դա մտա f(x)-ի ասենք, ասենք sense մի բան ալինելու։ Այսինքն այնա կասի բարդ ֆունկցիա, հա, f ֆունդեր բարդ ֆունկցիա։ Բարդ ֆունկցիա ասենք բանն է, հա, լինելու ինքը։ Մի խոսքով ստեղ այս f -1-ը f-ի հակադարձ ֆունկցիան է, էլի։ Այսինքն sense բանաձևը գրած է, այսինքն հակադարձը գոյություն ունի, էլի։ Այսինքն sense լիքը բանաձևեր կա, որոնք ով ոնց որ լավ ոնց որ ուզում է, ասենք թող նստի ապացույցը, ես ինքս անձամբ ասում եմ, որ ինձ sense բանացին ես չէի նստի ապացույցը, ասենք չգիտեմ, մի հատ եկեք վեկալի փորձի համար կնայի ինչա լինում բան կան, էլի, համար ես չեմ պահանջում, էլի, որ դուք ես սահ նստեք ինքդուին ապացույցը, որովհետև անձամբ ինձ որ ասեն, ես կալար եյեր, այսքան դնեի ինչ որ բան ապացույցը, բայց ասենք մի երկու հատ կջոգեի ու դրանք կապացույցը, հա, որ ինձ ես բան հետ արքիրա ինչ որ տես տեսքով,
կմեկարեք սկսեի բզբզալ այդ դնալ ինչա լինում օրինակ հետարքը դետերմինանտի հասցնելը ոնց պետք է անում էլի այդ օրինակ հետարքը կնստեի այդ մեկը կանի 7 ասենս լիքը ինչ որ բաներ կա useful identity-ներ կա որոնք այդ machine learning-ում այդ օբսի ընդեղ այդ attention-ները հեշտ հաշվի ծրելի ասած օգտագործում են էլի այս ամեն ինչը ընդեղ ուրեմն հաջորդը որ արդեն ցոր անցնելու ենք դա մի քանի փոփոխականների ֆունկցիաների վերաբերյալ արդեն սահմանը գաղափարնա հա մի քանի փոփոխականների ֆունկցիաներ թե սահմանը ոնց ենք սահմանել ճիշտ է մի փոփոխականի դեպքում մենք ինչ արեցինք որ սահմանեցինք սկսում սահման դա սահմանակությամբ սահմանեցինք թե հաճանցալի ինչ այս ներկայացնում բայց այս դեպքում հակառակն ենք անում խի որովհետև այդտեղ մի անգամից արդեն այս հաճանցալ այդ մի քանի չափանի attention գաղափարը մենք սահմանել ենք օգտվելով մի փոփոխական attention գաղափարից էլի հիմա արդեն անցնում ենք այդ սահմանի գաղափարին ու մտածենք հասկանալ թե մի քանի փոփոխական ֆունկցիայի սահմանացելով ինչ ենք հասկանալու ուրեմն ընդհանրենք ինչ որ այդ սահման հասկանալու համար ոնց որ սկզբում այդ շրջակայք հասկացողությունն եմ հա ուզում սահմանեմ թե այնտեղ շրջակայք հասնելով ինչ ենք հասկանալու էլի Ну, եթե A-ն ասենք R-ն ու մանկած, epsilon-ը 0-ից մեծ է, B-ը epsilon-ը նշանակելու ենք այս բազմությունը։ Նրան բոլոր x-երի բազմությունը R-նից, որ norm x - A-ն փոքր է epsilon-ից։ Այստեղ norm-ը ասելով ոչ որ հասկանալու ենք այս մեր իմացած այդ euclidean norm-ը, հա, այնտեղ ոչ մի ուրիշ արտակոս norm չկա այստեղ։ Հիմա այս կասեք, այս B-ը epsilon-ը ինչ է այս ներկայացնում։ A-ը որ epsilon շրջակայք, այսինքն թե տարածություն պատկերացնենք։ A կենտրոնով epsilon շարավով ինչ որ շրջանագից գցենք։ Ահա, այդ շրջանագծի մեջ ընկած սաղթվերը։ Ահա, այդ շրջանագիծը չվերծրած, էլի։ Գիծը, այսինքն գիծը չէ, այդ գիծը չվերծրած։ Այստեղ փոքր epsilon, այսինքն խի է այդ նշանակում, որ որտեվ էս norm x - a հեռավորը որն է, այսինքն x-ի հեռավորությունը a-ից, հա։ Թե x-ի հեռավորությունը a-ից փոքր epsilon, այսինքն այն բոլոր կետերը, որ x-ի հեռավորությունը, ինչ որ այսինչ կետերն կետերի հեռավորությունը, n կետերի բազմությունը։ Մոնց հեռավորությունը ֆիքսած կետից, ասենք փոքր 10-ից, դա 10 շարքով շրջանն է, հա, եզրը չհաշված։ Եթե ասեի norm x - a-ն հավասար է epsilon-ին, ինչ կունենայինք։ Կետերնի հետ շրջանագիծն է հետ։ Եթե գրեի հավասար, ոչ թե փոքր կամ հավասար։ Դա շրջանագիծ։ Հա, հավասար, հենց մենակ շրջանագիծը, հա, այդ դեպքում մենակ շրջանագիծը կունենայինք։ Լավ, հիմա եկեք հասկանանք, թե սահման հասկացողությունը որն է, հա։ Թարենք f(x)-ից r-ն է տանում, x-ն է r-ն մնկած ինչ-որ մի հատ բան, հա։ ինչ որ բազմություն է s a-ն հետ r-ից է, հետո դեռ a-ն էլ r-ից է։ Մենք ասենք, որ f(x)-ի սահմանը հավասար է մեծատառային, որ x-ը ձգտում է փոքրատառային, եթե ի՞նչ։ Եթե ի՞նչ epsilon-ը վերցնենք, գոյությունը դելտա, որ ես x-ի հեռավորությունը x0-ից, երբ որ 0-ից մեծ է փոքրա դելտայից, հետևել պետք է հետևի, որ f(x)-ի հեռավորությունը a-ից փոքր է epsilon-ը։ Հիմա ստեղ էս ինդեքսը որ nm-ը գրած ինչ էր գրած թե ժողովրդից ինչ nm-ը։ Այն չափանի է վեկտորների համար, այն չափանի վեկտորների համար նորմն է։ Այսինքն rn-ի նորմը տարբերվում է, հա, rm-ի նորմից, որտեվ rn-ի նորմը այդ rn-ի տարածության վեկտորների նորմն է, հա, rm-ի նորմը այդ տարածության վեկտորների նորմն է, հա։ Այսինքն այն տարբեր նորմեր են, հա, հա, այնտեղ չգիտեմ։ Եթե n-ը 3 է, m-ը 10 է, այնտեղ արմատ 3 հատ քառակուսների գումարը, այնտեղ արմատ 10 հատ քառակուսների գումարը, հա։ Այսինքն այստեղ, այսինքն ի՞նչ է փոխած սահմանում մեջ, էլ է, ինչքան մոդուլ կա, սա սակայն նորմ, ոչ ոչ մի բան փոխած չի այստեղ։ Այսինքն կարևորը հեռավորությունն է, էլի։ Եթե որ x-ը մոտիկա x0-ին, ու x-ը հավասար չի x0-ի, ապա f(x)-ը մոտիկա այն, այսինքն գաղափարը լրիվ նույնն է, ուղղակի սահմանման մեջ փոխված է այդ բան գաղափարը։ Այսինքն այդ նորմ հեռավորություն գաղափար է։ Հեռավորության դեպքում նորմ ենք օգտագործում, էլի։ Իսկ այստեղ նորմը x0-ի տեղը a չպետք է գրանցվի։ Միլոպը այդ մեկը միջև այդ հարստվեց, չլսեցի։ Այդ նորմը euclidean նորմն է։ Հա, euclidean նորմն է, հա։ Euclidean նորմն է, հա, այս x0-ի տեղը պետք է a գրանցնի, սխալ է գրանցել, այստեղ a-ին ձգտելուցենք, հա, սահմանան նայ։ Այստեղ պատկերացրեք a-ը գրած։ Ուստեղ սա euclidean նորմը, հա, մեր մոտ։ Ու մատրիցան սահմանում։ Բայց ընդհանրենք f-ը ասում ես, այսի արդեն տալիս եմ բան, հա, մեր սահմանում եմ տալի, որը այս վերևի սահմանումը միշտ r-ից r-ն ֆունկցիաների համար, հիմա ես ուզում եմ մի այդ
ոչ վեկտոր արժեք, երկու փոփոխականի ֆունկցիաների համար սահմանեմ առանձին, էլի։ Հիմա սահմանումը հետեւյալն է։ Եթե f-ը x անգամ y-ը ստանում է r, ուստեղ x-ը xy-ը սեղվելի հատակություն չպետք է հա լինի այստեղ, որտեղ x-ն ու y-ը r-ում ընկած են, հա։ X անգամ y-ը նա այդ հատակությունը ընկած։ Ու մի հատ եկ գետենք վերցնել այս r հատակուսից։ Դա մենք կասենք, որ այս f(x)-ի սահմանը Եթե x-ը ձգտում է x0-ին, y-ը ձգտում է y0-ին, հավասար է a-ի, եթե կամայական epsilon-ի համար գոյություն է delta, այնպեսին որ այս երկու պայմանից հետևում է որ մոդուլ f(x)-ն փոքր է epsilon։ Հիմա ես ուզում եմ այդ հասկանանք, արդյոք այս սահմանումը ու այս սահմանը երբ համաժեք են, եթե ես այդտեղ վերցնեի n-ը հավասար 2 եւ m-ը հավասար 1։ Մտեք եք հասկանանք, հա, իմաստային տարբերությունը որն է։ Այստեղ ի՞նչն է փոխած, մտեք եք դա հասկանանք։ Եթե մի նորմով չի հաշվում 2-ի համար, r2-ի։ Այստեղ r2-ի նորմով է հաշվելու, բայց այսքան հիմա այստեղ s-ի սրանից տարբերվում է, չէ՞։ Ինչով է տարբերվում, էլի դա մտ հասկանանք։ Տերևը բան չի, կլորա, իսկ ներքևը քառակուսի։ Ահա։ Այսքան հիմա եք եք հատ այնտեղ գծենք, հա, դիտի դնանք թե տարբերությունը որն է։ Իսկ միտեղ մոտիկ աստվածը մի քիչ ուրիշ ենք ոնց որ թե հասկանում, հա, ոնց որ սկզբան ենք ոնց ֆորմալ նայում ենք, միտեղ մոտիկ աստվածը հասկանում ենք, որ ասում ենք այս նորմը, հա, այս նորմը ասում ենք փոքր է բանից, հա, դելտայից մեծա 0-ից, միտեղ ասում ենք, որ էսի բանն է, հա, այդ մուկ x-ն է, հա, այդ վեկտորն է։ Միտեղ էլ ասում ենք, որ էս x- էս անել ենթարենք y0 y0 կետն է։ Դեռ ասում ենք, եկեք մոտիկությունը սենց սահմանենք, հա, սենց y-y0 փոքր դելտա մեծ 0։ Մենք այսպես երկաչափորեն նայենք, հա, էսի այդ արկետն է, որը այդ x0 y0-ն է։ Հիմա էսի դա ինչ է ներկայացնելու։ Ներկայացնելու է էս i կողը, ինչ որ դելտա շարավով սենց բան եմ գծելու, հա։ Ես հիմա տելիպ ստացվեց, բայց ենթադրենք սա շրջանա, հա։ Սենց մի բան եմ գծելու, որտեղ ինչ արնել, էս եզրը չի լինելու, հա։ Իսկ մենք այս մեջի դերույթն ենք ունենալու, ու մեկ էլ էս մեջտեղի կետը ոնց որ թե հանած է, հա, խի է հանած էս մեջտեղը։ 0 կետը, 0։ Հա, այստեղ էսի բան էր, հա, մեծ 0 էր, իսկ այս մեջտեղի կետն է հանած։ Իսկ այս դեպքում ինչ ենք ունենալու։ Դրա արտակցած քառակուսի։ Հա, իսկ ունենալու ենք մենք ի՞նչ, sense մի բան, հա, էսի ինչի է համարժեք, էսի համարժեքը, որ x-ը փոքր է, ասենք x0 + delta, մեծ է x0 - delta, հա, ասենք x-ը հավասար չի x0-ը։ Ու ասենք sense, որ y-ը փոքր է y0 + delta, մեծ է y0 - delta, ու ասենք, եթե y-ը հավասար չէ y0-ին, ինչ որ sense մի բան ենք ունենալու։ Այստեղ ի՞նչ ենք ունենալու։ Մենք sense մի բան ենք, հա, ունենալու։ Հիմա, որ պետք է ես մոտիկ ասածը ես ասեմ, որ ասենք ես ուղղանկյան մեջ է, ես քառակուսի մեջ է, որ ասեմ մոտիկ ասածը, ու ասեմ sense շրջանագծի մեջ է, տարբերություն կա թե չէ։ Ու համարա չէ, պրինցիպ կա։ Բանով, հենց բանով, հա, բանաձևային տարբերություն կա, բայց հենց մտովի էլի տարբերություն կա, դա չէ։ Մտովի տարբերություն չկա, որտեղ այդ կլորը քառակուսի մեջ է։ Դա բայց քառակուսին կլորի մեջ չի, չէ՞։ Այսքան ուզեն կարանք փոքր։ Դե բայց մենք կամայական ենք ասում, մեկա։ Ինչն ենք կամայական ասում։ Մենք կամայական x ու y ենք ասում, այս միջակայքում կամայական x y ենք ասում։ Հիմա մի քիչ ավելի որ վերցնենք, առանձնապես դրանից բան չի փոխվում։ Ասենք, հենց որ դա գոյությամ դելտայի վրա, հա, որ շատ իրեն լինենք, հա, իսկ այստեղ էս դելտան, ոստեղ դելտան, ոնց որ այս մեկը մի քիչ ավելի մեծ տիրույթ է, հա, այս մի քիչ ավելի փոքր տիրույթ է, բայց եթե վերցնեմ այստեղ դելտան մի քիչ փոքրացնեմ, կստանամ, ասենք, sense մի բան, հա, թե դելտան մի քիչ փոքրացնեմ, այսինքն ես կամայական ուղղանկյուն կարամ գցեմ շրջանի մեջ, ու կամայական շրջան կարամ գցեմ այդ ուղղանկյան մեջ, հա, իսկ դրա համար այդ բան ասվածը, հա, այդ մոտիկ ասվածը ոնց որ կապչունի, թե ես ուղղանկյունով ասեմ մոտիկ, այսինքն ես ասեմ, որ x-ը մոտիկան, այսինքն ես x-ը մոտիկա x0-ին, ասեմ, որ ես x-ը ես ուղղանկյան, ինչ որ ես սրա մոտիկ ուղղանկյան մեջ ալնում, թե ասեմ ես շրջանի մեջ ալնում, տարբերություն չկա։ Որտեւ եթե ես ասեմ, որ ինքը ես շրջանի մեջ ալնում, հաստատ ես դրսի ուղղանկյան մեջ ա։ Ու եթե ասեմ ես դրսի ուղղանկյան մեջ ալնում, հաստատ ես շրջանի մեջ ա, էլի։ Իսկ դինելը տարբերություն չկա, էլի, բացարձակ։ Հիմա, այսինքն, ժորտ, էսի ինչ է նշանակում, ստեղ նայեք, որտեղ գրած է x-ը ձգտում է y0, y-ը ձգտում է y0, այսինքն եկեք դել, հա, մի հատ մի պահ դել հասկանանք։ Եթե ես ասեմ, sense բան եմ, հա, սահմանում ոնց որ սահմանում եմ, ես փոխենք։
սահմանում սենց գաղափար, հա, թե ինչ է նշանակում այս x0 y0 կետին ձգտել, այսինքն այս x y-ը, որ ասում ենք ձգտում է այս կետին, հա, եթե ես ասում եմ x-ը ձգտում է x0-ին, հա, եթե small x-0 փոքր է, հա, ինչ որ տես փոքր դելտա y գրում, հա, տես մի բան է գրում, հիմա ստեղ ասում եմ սրատիֆիկային գրում եմ սենց, հա, որ norm x y հանած x0 y0 փոքր է, էսի դա ինչի է հավասար, էսի հավասար է x-minus x0-ի քառակուսի plus y-minus y0-ի քառակուսի, չէ՞, հիմա եկեք տեսնենք, որ այս գաղափարը, հա, որ այս x y-ը ձգտում է x0-ի y0-ին, դա նույնն է, որ էսի համարժեք է, հա, որ ես գրեմ, որ x-ը համակարգ, որ x-ը ձգտում է x0-ին, y-ը ձգտում է y0-ին, էլի, սա ի՞նչ է համարժեք, դե ասենք էս համաձայնենք, որ էսի մեծա մոդուլ x-minus x0-ից, հա, դա ես կարամ շպրտեմ, չէ՞, ես կտորը կարամ շպրտեմ ուղակի, որտեվ 0-ից մեծ կամ հավասարը կստանա մոդուլ x-minus x0, այսինքն էս մոդուլ x-minus x0-ից մեծ է, թե բայց եթե 0-ի ձգտես, ուրեմն հաստատ էսի 0-ի է ձգտելու, էլի, ըստ ռոստիկանների կանոնի, դու ինքս սրանից մեծ ես, 0-ից մեծ կամ հավասար ես, եթե x y զույգը մոտիկացավ x y զույգը զույգին, ուրեմն հաստատ x-ը մոտիկանալու է x0-ին, նույն ձև կարամ ասեմ, որ էսի մեծ կամ հավասարը y y 0-ից, y-ն մոտիկանալու է y 0-ին, մյուս կողմից կարամ սա գրեմ արմատ մոդուլ x-minus x0-ի քառակուսի, հա, պլյուս մոդուլ y-minus y0-ի քառակուսի, այսինքն եթե x-ը մոտիկացավ x0-ին, y-ը մոտիկացավ y0-ին, այսինքն էսի ձգտեց 0-ի, էսի ձգտեց 0-ի, գումարը ձգտելու է 0-ի, արմատը ձգտելու է 0-ի, այսինքն էս նորմը ձգտելու է 0-ի, հա, այսինքն ունենալու ենք ինչ որ, ունենալու ենք, որ այս զույգը ձգտել զույգին, նշանակում է հատիկ-հատիկ ձգտել, ու եթե գրած լինի, ասենք սենց մեծ է, ասենք x-ը ենթենք պատկանում է r-ն, հա, x0-ն էլ է պատկանում r-ն, ու գրած լինի, որ այս x-ը ձգտում է x0-ին, դա նույնն է, որ սրասախ կոմպոնենտները ձգտեն սրասախ կոմպոնենտներին, բայց միաժամանակ, իսկ այստեղ այդ միաժամանակ ձգտելու գաղափարը կա, էլի, մի քիչ այդ խորանանք, էլի, ձգտել գաղափարը ստեղ ինչ է նշանակում, էլի, ասենք եթե բանում ժորդ, ասենք մի չափանի դեպքում, հա, ես ուղակի ասում եի x-ը ձգտում է 0-ին, ասենք սենց մի բան էի ասում, հիմա ես 0-ն է, ես ոնց կարա ես իրան ձգտեի, ասենք էդ, աչից կամ ձախից, կարա, հա, կարա ասենք սենց աչից գայ, հա, ձախից գայ, կամ կարա սենց ասենք գայ, հա, սենց չոր սենց բաներով գայ, բայց դրանց իմաստը չէր փոխում, էլի, այսքան երկու ուղություն կա, էլի, ձգտելու, այսքան աչ ու ձախ, հիմա եթե ես ասենք ստեղ եմ գրում, այսքան հիմա փոփոխականները շատ են, հա, x, y փոփոխականներ են արդեն, հիմա ստեղ եթե ես ասում եմ ձգտում եմ այս 0-0-ին, ստեղ ոնց կարամ ես ձգտեմ 0-0-ին, ինչ ուղություններ կան ձգտել, վերև, ներքև, աջտախ, այսինքն ինչ ուղղությամբ ուզենք, այդ ուղղությամբ կձգտենք, ըհը, քիչ ավելի որ լավ ասեք, ասենք ոնց որ օրինակ եթե ինչ-որ կետ ունենք, այդ x0 y0-ն է, ըհը, ասենք ես 0-0-ին եմ ուզում ձգտեմ, սրան եմ ուզում, հա, ինչ որ էպսիլոն շրջակայք եթե վերցնենք, այդ ամեն կետից տարբեր ուղղությամբ էս էլի ձգտում այդ x0 y0-ին, ուզոր տարբեր գծի ուղղությամբ, ոնց որ կարամ, ասենք եթե կարամ սենց ձգտեմ, հա, կարամ այս կողմից կամ ձգտեմ, այս առանցքով կարամ, չէ՞, կամ ձգտեմ սրան, այս առանցքով ձգտելը ինչ է նշանակում, այսինքն միշտ էս y-ը 0 պահեմ, y-ը 0 պահեմ ու x-ը ձգտեմ 0-ի, այս դեպքում էս x y զույգը կձգտի, հա, 0-0-ին, կամ այս առանցքով ձգտեմ, այս x-ի առանցքով մոտիկանամ այս 0-ին, ու ստեղ կարամ x-ը փոխեմ աջից ու ձախից, հա, կարամ սենց մոտիկանամ, կարամ սենց մոտիկանամ, կարամ հակառակը անեմ, կարամ ասենք x-ը սպահեմ 0-0 ու y-ը ասենք ձգտեմ 0-ի, դա կնշանակի ասենք s ու s ուղություններով, իսկ կարամ ասենք ժողովուրդ սենց ձգտեմ 0-ի, եթե x-ն ու y-ը երկուսն էլ միաժամանակ փոփոխենք, այդ գումար վեկտորի ուղղությամբ կփոփոխվի, չէ՞ ինքը, հա, հա, ահա, այդ էլ կարանք վեր, այդ վեկտորը կարանք վերլուծենք x ու y կոորդինատ այդտենց վեկտորների, հա, բայց շատ էս խորանում, ուղղակի ասա սենց վերցնեմ y-ը հավասար x ու թող երկուսը ձգտեն 0-ի, այսինքն եթե y-ը վերցնեմ հավասար x, այսինքն որ վերցնեմ այսենց x x-ով ձգտեմ 0-ի, հա, 0-0-ի, այսենց ձգտեմ 0-0-ի, այսենց ձգտել ի՞նչ է նշանակում, հա, ժողովուրդ x x կետերը որոնք են, այստեղ են, չէ, այս գծի կետերն են, հա, նշանակում ես գծով եմ ձգտում, այսինքն այստեղի կետերով եմ ձգտում, հա, xx-ը այս հավրի կետերն են, նշանակում այսպես եմ ձգտում 0-ի, հա, կամ ստեղից, կամ ստեղից, եթե x-ը ստեղա 0-ից մեծ, այսինքն աջից գնացի, նշանակում այսպես եմ ձգտում, էլի, լավ, կարամ ասենք ես պարաբոլով մոտիկանամ, այսինքն ստեղ ի՞նչ պետք է գրեմ,
Այսինքն x-ի քառակուսը հա պետք է գրեմ։ Այսինքն y-ը վերցնեմ x քառակուսը, sense փորձեմ ձգտեմ 0-0-ին։ Sense դեր այդ մասնակի ազնցալ, այդ մասնակի սահմանները հաշվելու այդ բաները ոնց որ այդ ուղությունները շատ-շատ են, էլի, այսինքն շատ-շատ ուղությամբ կարող եք ձգտեք, էլի։ Հիմա ստեղ մենք, ասենք նայեք, sense կոնկրետ ասեմ, ես կարող ասեմ, sense չոր մատ կորով մոտենամ 0-ի, ես հարթության մեջ եմ, հա, գործանում։ Ես որ հարցի մեջ եմ գործանում, կարամ ասենք sense մոտիկանամ 0-ի, կարամ sense մոտիկանամ 0-ի, կարամ ես գծով մոտիկանամ, կարամ ես առանցքով մոտիկանամ։ Ասենք sense ուղությունները շատ-շատ են, հա, այստեղ։ Կարամ այս sense կամ մոտիկանամ, հա, այսինքն ինչ ուզեմ, կարամ ես անեմ։ Իսկ այնտեղ ուղղակի այդ մի x-երի առանցքով ես պատ sense է մոտիկանամ, նա sense է մոտիկանամ ու всё։ Այսինքն այստեղ եկեք տարբերենք, հա, այդ այդ ոնց որ կրկնակի սահմանը, այսինքն այստեղ այդ որ ասում ենք limes x-ը ձգտում է x0, ու y-ը ձգտում է y0։ Այսը նույնն է, չի՞, որ ես գրեմ, մատ առանձին մատ x-ը ձգտաստեմ y0-ի, դեռ առանձին y-ը ձգտաստեմ y0-ի։ Այսինքն դա նույնը չի։ Բայց ինչ որ թեորեմներ կան, թե երբեմն է դրանք նույնը լինում։ Հիմա եկեք մատ այդ թեորեմները տենանք, հա, հիմա ինչ թեորեմ տենց կա, որ տենց ալինեմ, օրինակ նայեք։ Մա չեմ ինչ ասում, ասում եմ, սա կրկնակի սահման եթե գոյություն ունի, ասում ես f(x, y) ես որ x-ը x-ն գրեմ միաժամանակ եմ ձգտում x0, y0, հա։ Ու որ ստեղ դիտա limes-ի տակ երկուսն է գրած, ասում եմ միաժամանակ, ասում եմ x, y զույգը ձգտում է x0, y0 զույգին։ Տենց ենք հասկանում։ Ու եթե այս սահմանը գոյություն ունի, այսինքն limes x-ը ձգտում է x0, f(x, y) գոյություն ունի, ինչ y-ը վերցնեմ, էլի։ Ապա այս f(y)-ի սահմանը գոյություն ունենալու, եթե ես f(y)-ը վերցնեմ, y-ը ձգտեմ y0-ի, ասանալեմ հավասար այ։ Այսինքն, ի՞նչ ա, այսինքն ես թեորեմը ի՞նչ ա ասում, ասում եմ, եթե ես սահմանը կա կրկնակի, ու մի հատիկը կարող ես ձգտես, հա, այստեղ x-ը կարող ես ձգտաս y0-ի, չէ՞, մատ նորմալ պատասխան է ստանում, ապա այդ պատասխանը եթե ստացել ես, ապա այդ պատասխանի մեջ, որ դու y-ը ձգտաս y0-ի, ապա էլի նորմալ այդ ստանալու ես ապ թիվը, էլի։ Այսինքն եթե այս պայմանը կա, ապա x-ը ու y-ը միաժամանակ ձգտել է x0, y0-ին, դա նույնն է, որ սկզբից x-ը ձգտաստենք y0-ի, հետո նոր y-ը ձգտաստենք y0-ի։ Եթե այս պայմանը կա, այդ y-ը որ կա, այդ դի վերջավորա, չէ՞, անվերջի կարա։ Ահա, վերջավորա, y-ը վերջավորա։ Սա ֆունկցիա է, էլի ինքը ստացվել։ Կամ ժողովուրդ, էսի հասկանում ենք, չէ՞, էս ինչա գրած այդտեղ։ Ասենք որ օրինակ, տեսեք որ f(x, y)-ը մենք որ առցանցում ենք ըստ բանի, ասենք x-ի ըստ մի փոփոխականի ենք, հա, առցանցում։ Հիմա այստեղ ըստ մի փոփոխականի ձգտաստում ենք, էլի։ Այսինքն ասենք y-ը մտովի համարում ենք հաստատում, ու ասենք x-ը ձգտաստում ենք։ Ասենք եթե sense բան ունենք, ասենք y-ը բաժանած x ֆունկցիան ունենք, ժողովուրդ։ Ու ես ասում եմ y-ը ձգտաստենք 0-ի, ի՞նչ ենք ստանալու։ Եթե սուղակի ասեմ y-ը բաժանած x ֆունկցիան ունենք ու y-ը ձգտաստում ենք 0-ի, պատասխանը բաժանում ենք 0, հա։ Ես ասում եմ, եթե երբ որ ես y-ը ձգտաստում եմ 0-ի, կնա 0, այստեղ x-ը բավարշե տարբերություն չկա, հա, x-ը մտավի թիվ եք համարում 10 օրինակ։ Դեպիս y-ի հետ եմ գործանում։ Եթե ես ասում եմ, ես y-ը բաժանած x-ը ձգտաստում, ասենք, այստեղ x-ը ձգտաստում եմ բանի, պլյուս անվերջի, հա, այստեղ պատասխանը դես տասնում է 0։ Դեպիս y-ի համար թիվ ա սուղակի ստեղ, էլի։ Բայց երբ որ sense բան եմ ասում, y-ը բաժանած x-ը, ասենք ձգտում է, ինչ եմ ձգտաստում, երբ որ ասենք երբ այս ինչ կլինի, օրինակ այս սահմանը։ Այս դեպքում ինչ կլինի այս սահմանը, ասեք։ Անորոշություն, մեկ կարա ասենք, հա։ Գոյություն չի ունենա, իմանց կարակ ասեք օրինակ, x-ի գոյություն պետքա չունենա։ Y-ը վերցնենք k(x)։ Ահա։ Ու ամեն անգամ ոնց որ ոնց իտավը սահմանը կայս կախված կստանանք։ Այսինքն եկաչափը ինչ է ասում։ Եկաչափը ասում է, մատ ուրեմն նորերը ինչ ասում, ժողովուրդ։ Նորերը ասում է y-ը հավասար x-ով ձգտեմ, հա։ Մատ sense gam 0-ին ձգտեմ։ Որ sense gam 0-ին ձգտեմ, y-ը հավասար x-ով ինչ եմ ստանալու ստեղ։ Ուղղակի 1 եմ չէ ստանալու, հա։ Իսկ հսա ձգտելու եմ 1-ի, եթե ես ձգտեմ y-ը հավասար x-ով։ Իսկ եթե y-ը հավասար -x-ով ձգտեմ, ինչ եմ ստանալու։ Մինուս 1։ Sense sense գալիս էլի ընդհանրենք։ Մինուս 1 է դա։ Այսինքն y-ը հավասար -x-ը, x-ը նույնը հավասար ուղղակի -1, հա։ Իսկ 1 ու -1-ը ոչ թե սահմանները սահման տարբեր, ուրեմն բան է, հա, ուրեմն այդ սահման գոյություն չունի։ Այսինքն ստեղ ի՞նչ է ասում, ստեղ երբ որ ասում ենք սահմանը գոյություն, չէ՞ կա ո՞նց էլ մոտենանք, կապ չունի դուք ո՞նց մոտենաք, վերջում նույն թիվը պետք է ստանաք։
Այսինքն ոնց է միջապայն դեպքում, հա դուք sense եք մոտենում sense, հա ուրեմն աճի ձախի ցամանը նույնը պետք է լինի, որպես այդ ֆունկցիան այդ սահման ունենա, հա տենց է միջապայն դեպքում։ Իսկ այստեղ ոնց որ ասում եք ոնց էլ մոտենակ այդ սաղղությունները պետք է նույն սահմանը ստաց։ Այսինքն եթե դուք ուզում եք ապահովեցնել որ երկու փոխանի ֆունկցիան սահման չունի, ես ու երկու հատ ուղղություն եք գտնում, այդ երկու հատ ուղղությամբ ստանում եք տարբեր պատասխաններ։ Հիմա օրինակ այս ֆունկցիայի մասին ինձ ինչ կասեք։ Ուրեմն ժողովուրդ, այստեղ մի հատ բան ասեմ։ Սա կոչվում է հաջորդական սահմաններ, հա։ Սա քսի կրկնակի սահմանա կոչվում։ Սա կոչվում է հաջորդական սահման։ Այսինքն երկու հատ հաջորդական սահման կա, հա։ Մի հատ որ սկզբում x-ը ենք ձգտաստում x0-ի, հետո y-ը ենք ձգտաստում y0-ի ու հակառակն ենք անում, որ x-ը ենք ձգտաստում x0-ի, հետո y-ը ենք ձգտաստում y0-ի։ Հիմա ինձ ուզում եմ ասեք, այս ֆունկցիայի կրկնակի ու հաջորդական սահմանները ինչ որ են լինելու։ Այդ x-ով ձգտենք 0։ Եթե որ ասենք y-ը մտովի հաստատուն պահենք, հա, x-ը ձգտաստենք 0-ի, հա, սկսենք այս կետին ենք, հա, ձգտում, այսինքն 0-0-ի ենք ձգտում։ X-ը ձգտաստենք 0-ի, ապա կունենանք 0, հա, ոչ x-ը 0, դու կունես 0 անգամ ինչ որ հաստատուն թիվը, հա, ասենք ասենք 10x օրինակ։ 10x-ը չի կարանի, որովհետև սինուսը, ասենք գրած է x 10-րդ։ Դա ձգտում է 0-ի։ Այսինքն սրա որ սահմաննա 0-ը։ Եթե որ ես x-ը ձգտաստում x0-ի, հետո y-ը ձգտաստում y0-ի, ստացվում է 0, չէ՞։ Որտեղ x-ը ձգտաստեցի x0-ի, արդեն ստացա 0, հետո 0-ի մեջ y-ը ձգտաստում y0-ի։ Այսինքն այս դեպքում էս phi x-ը, phi y-ը այս դեպքում հավասար է 0-ի ուղղակի։ Հիմա հակառակը եկեք անենք, սկզբում y-ը ձգտաստենք 0-ի, հետո նոր x-ը ձգտաստենք 0-ի, ինչ կլինի։ Y-ով գոյություն չունի, որովհետև y-ով տարբեր ձևեր կարանք ձգտենք։ Ասենք y-ը վերցնենք 1-ը բաժանած π+2 π-ը, ու 1-ը վերցնենք 1-ը բաժանած π3 π-ը։ Այսքան սինուս 1y-ը ժողովուրդ սահման չունի, հա, երբ որ y-ը ձգտում է 0-ի, դա ոնց որ ավելի ապացուցած կլինենք, էլի, ոնց որ գիտեք դրա ձևը անելու։ Այսքան սինուս 1-ը բաժանած y-ը սահման չունի, երբ որ y-ը ձգտում է 0-ի, դեպաբար երբ որ y-ը ձգտաստենք 0-ի, նաև x անգամ սինուս 1y-ը սահման չի ունենա, որովհետև x-ը ուղղակի հաստատուն թիվ է, հա։ Լավ, իսկ եթե միաժամանակ ձգտաստենք, երևի 0 ամեն դեպքում։ 0 սինուսը սահմանափակ է։ Ուհ։ Դե որ սինուսն է սահմանափակ, բազմապատկում ենք անվերջ փոքրով։ Այսինքն x անգամ սինուս 1y-ը մոդուլով միշտ փոքր կամ հավասար է, չէ՞, մոդուլ x-ից։ Դե սա փոքր կամ հավասար է մոդուլ x-ի, սա 0-ը, երբ որ ես x-ն ու y-ը միաժամանակ ձգտաստեմ 0-ի, բալիգոմը x-ը ձգտելու է 0-ի։ Իսկ եթե ձգտեմ 0-ի, ստեղ էլ էս 0-ը մեծ կամ հավասար է, հա, դեռ սա 0-ի է ձգտելու ուզած չուզած։ Այսինքն x sinus 1y-ը ձգտելու է 0-ի։ Իսկ ժողովուրդ, այստեղ իհարկե երկու փոխական ֆունկցիայի սահմանի դեպքում պետք է ցույց տալ, որ ոստիկանների կանոնը տեղի ունի, բան եւ այլն, բայց այդ սա ոնց որ ինտուիտիվ հասկանում եք, էլի, որ ոնց ընդեղ ենք ապացուցել, նույնը այստեղ այդ ոստիկանների կանոնը եւ այլն կարելի է սա ապացուցել, էլի։ Եթե այնպես շատ հատիկ-հատիկ ամեն ինչի մեջ խորանանք, ոնց որ լիքը բան էլի կլինի ապացուցելու, ոնց որ մենք ոչի բան չենք հասնի նրանք։ Միած կարելի է։ Մի րոպե Արման, հեսա վարտանատակը տաս։ Իսկ եթե մենք միած սկզբից x-ը ձգտացնենք x0-ի, միած y-ը ստանանք, հետո միած էլ y-ը ձգտացնենք, ինչ որ a ստանանք, ամեք ստանանք։ Ուհ։ Ու միած էլ հակառակը, միած y-ը ձգտացնենք սկզբում, հետո նոր x-ը ու էլի ինչ որ այդ նույն a-ն ստանանք։ Կարանք ասենք, որ այդ սահմանը առնա։ Չէ, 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 չէ։ Կրկնակի սահմանը կարող է գոյություն չունենա։ Այսինքն կան հաջորդական սահմանները գոյություն ունենան, բայց կրկնակի սահմանը կարող է գոյություն չունենա։ Լավ, մերսի։ Այսօր ասեմ, դանկ անենք, էլի։ Ահա Արման ասա։ Այս ասեմ, is for ասենք գրենք as x sinus 1y-ը, ասենք գրենք x y-ը անգամ sinus 1y-ը բաժանած 1y-ի։ Ուհ։ Այն աճկում կարանք ասենք, որ թե հա, չէ, պետքա բան լիներ, այդ 1y-ը։ Պետքա մեջինը պետքա 0-ի ձգտեր, էլի, որ կնա։ Ահա, ես ուզում եի ասել, ոնց կլինի x y-ը անկելին սիրում բաժանում։ Ահա։ Լավ, ուրեմն հաջորդ օրինակը։ Հիմա ուզում եմ սրա մասին ինձ ասեք, ժողովուրդ։ Ուրեմն նախ ովը պատկերացնում է ֆունկցիան ինչպեսին է։ Այդ գրաֆիկը է ֆունկցիա։ Նախ ընդհանրապես էս f(x) ի գրաֆիկը ասված ոնց որ պատկերացնում եք, ինչ պիտի լինի, էլի։ Այսինքն երկչափ ենք, հա, գծում։ Եթե մենք ասում ենք միջափանի ֆունկցիա ունենք, հա, սա գրաֆիկը ասենց երկչափ է գծում, եթե երկու չափանի ֆունկցիա ունենք, հա, գրաֆիկը երկչափ է լինելու։ Իսկ
ստեղ x, ստեղ y, ստեղ x, ստեղ z, հա, սենց ինչ որ։ Հիմա ստեղ ուզում եմ այդ ֆունկցիան մտ հասկանանք, հա, ինչ այսինքն ասում եմ f(x, y)-ը թող լինի հավասար 1, երբ որ x-ը հավասար չէ y-ը, ու լինի թող 0, երբ որ x-ը հավասար է y-ը։ Է հակառակը, հա, ստեղ ոնց որ թե սենց էր։ Ոնց որ ստացվում է այդ x, y-ի արանքով, որ գից տանենք ու միմիավոր բացացնենք ոնց որ z-ով, այդտեղ էլ գիծն է ստացվում, իսկ ընդնացածը բանն է փակում։ Y-ը հավասար x-ը, y-ը հավասար x-ը, այսինքն n x, y, z-երի բազմությունը, որոնց համար y-ը հավասար է x։ Էս ի՞նչն է։ Էդի այդ x, y-ի ոնց որ անկյունակ, եթե դա ոնց որ քառակուսի դարձենք այդ անկյունակից, էլի հասկացա ոնց է։ Հա, այս մի y-ը հավասար x-ն է, հա, ստեղ եմ դեմքի չսիս բան անենք, հասնենք դերասնենք։ Էսի մեր y-ը հավասար է կարամիրով գցեմ։ Եսի մեր y-ը հավասար x-ն է, հա, ստեղ, հա, լավ չգնաս, այնքան էս կետն է, հա, այս y-ը հավասար x-ն է, հետո ոնց որ այդ կետում 1 ալինելու, z-ով 1 բարձրանանք ու այդ գծին զուգահեռ տանանք։ Իսկ այն մնացած տեղերը ոնց որ 0 է ալինելու։ Այսինքն այս այս գծի վրա արժեքը 1 ալինելու, հա, այսինքն այս գծի վրա սա արժեքը 1 ալինելու, հա, այսինքն այս գիծն ալինելու, հա, իր արժեքը։ Եսի արդեն վերևն է, հա, այս գիծն ալնելու արժեքը, այսինքն այնքան այս գծի վրա ընդունելու այս գծի արժեքը, ու հետո իսկ մնացած տեղերում ոնց որ 0 ով է գնալու, այսինքն այդ x, y-ը գնա փակելու։ Այդ հարցը։ Եթե որ մենք ասում ենք, սա z-ը հավասար է 0, այսի որն է, այսի տակի հարցությունն է, այսինքն այստեղ սա 0 է լինելու, ուղղակի այս գիծը հանած, այս գիծը չի լինելու։ Այս գծի համար մենք ունենալու ենք այս արժեքը, այսինքն պատկերացրեք սա ձեր սեղանն է, ու վերևը մի հատ էլ գրիշն եք ձեր բահել, հա։ Ներքևը սեղանն է, վերևը այդ գրիշն էլ այդ z-ը հավասար այդ 1-ով այդ ուղիղն է, էլի y-ը հավասար x ուղիղն է, այսինքն այն կետերի բազմությունը, ոնց համար y-ը հավասար x ու z-ը հավասար 1, հա, այս բազմությունն է։ Լավ, հիմա ես ուզում եմ ստեղ հասկանամ, թե այս սահմանը, հա, լիմենս x-ը ձգտում է, ասենք օրինակ բանը, միասին սահմանը, հա, այս սահմանը ինչի է հավասար, ես եմ ուզում հասկանամ։ Ստեղ 0-0-ին է ձգտում, էլի, էլի, ստեղ էլի 0 գրանք։ Եթե x հավասար է y-ով ձգտենք, 1 դա չէ։ Հիմա եթե ես ձգտեմ, ասենք y-ը հավասար x-ով, այսինքն վերցնեմ y-ը հավասար x, այսինքն f(x, x)-ը որ նայեմ, ինչի կլինի հավասար 1։ Իսկ y-ը հավասար x-ով ես կարամ, չէ՞, 0-ը ձգտեմ, հա, x-ը ձգտում է 0-0։ Իսկ եթե y-ը հավասար x-ով ես փորձեմ ձգտեմ, հա, այսինքն հենց այս ուղիղով ձգտեմ, հա, 0-ին։ Ապա այս ուղի վրայով f-ի արժեքը ստենց է գալու։ Այսինքն f-ի արժեքը մոտիկանալու է 1-ին։ Այսինքն ինչ եմ ունենալու, այս սահմանը հավասարելու 1-ի, երբ որ ես վերցնեմ y-ը հավասար x։ Հետո էլ ինչ ասենք։ Հետո ասենք մինուս x-ով մոտենա։ Այսինքն եթե y-ը հավասար մինուս x-ով մոտենա, ասենք f(x, x)-ը արդեն ինչի ալնելու հավասար։ Հավասար կլինի 0։ Այսի 0 է միշտ ժողորդ։ Այդի x հավասար է մինուս x հավասար է 0 կետում 1 պտի տա, բայց իրա լիմիտը կտա 0։ Այս ֆունկցիան մատ կասես, թե այս ֆունկցիան ինչ եմ գրելու, ստե գրելու եմ ինչ, 1 երբ որ ինչ։ Հավասար է 1, երբ x հավասար է y հավասար է 0։ Ահա, այսինքն x-ը հավասար է 0, հա, ահա։ Ու 0 բարար մնացած։ 0 մնացած դեպքերում, հա, x-ը հավասար չէ 0։ Լավ։ Իսկ մենք որ երբ x-ը ձգտում ենք 0-ի, մեզ ենք հավասար 0 դեպքը չի հետաքրքրում, չէ՞։ Միշտ սահմանային անցման դեպքում այդ հավասար 0-ն մեզ չի հետաքրքրում։ Այդ հենց այդ կետում հավասար լինել է, էլի։ Իսկ միշտ երբ որ ես x-ը ձգտում եմ x0, կապվում է միաչափա թե մի քանի չափը, x-ը հավասար չէ x0-ի այն մոտ, էլի։ Լավ, այսինքն երբ որ ես x - x-ով ձգտեմ, այս 0-ն եմ ունենալու, հա։ Այսինքն մի դեպքում ես մի ուղղությամբ ունեցա 1, մի ուղղությամբ ունեցա 0, հա, սահմանը։ Դեպի այս բան հաջորդական սահմանը գոյություն չունի։ Լավ, ահա, ասա Գրիգոր։ Զղկար ենք, չէ՞, մենք ասենք, որ լիմենս, եւ որ x-ը հավասար չէ y-ի, այդ ժամանակ էլի 0-ը տալի։ Հա, եթե բացի այդ ուղղությունից ինչ-որ ուրիշ ուղղությամ մոտենա, սա 0-ը դնելու։ Լավ, հիմա ժողովուրդ, ուզում եմ հասկանանք, թե երբ որ հաջորդական սահմանները նայենք, հա, այլ այդ ֆունկցիան գրեմ, f(x, y) երբ որ 1 էր, երբ որ x-ը հավասար էր y-ի, 0 էր, երբ որ x-ը հավասար չէր y-ի, ու ուզում եմ հասկանամ, ասենք, հետևյալը, օրինակ, էսի ինչ է լինելու, էլի։ Սկզբեց x-ը ձգտում x-ով, ու y-ը y-ը 0 է, սկզբ 0 է, էլի, մեր դեպքում։ Ոնց որ կարանք x-ը, եթե գրաֆիկորեն, հա, բոլոր կետերում fix-ենք,
ոնց որ հերթով բոլոր գիտելով ֆիքսելով գնանք։ Ինչ է ֆիքսենք y-ը, թե ոնց որ սկզբից y-ը ֆիքսենք, x-ից տեսնենք 0-ը։ Հիմա ես ենք ուզում հասկանանք ինչի է հավասար, էլի։ Հիմա ասենք եթե y-ը լիներ 1 ժողովրդ, ինչ ենք ունենալու։ Ասենք ես ուզում եմ limes x-ը ձգտում եմ 1, x-ը ձգտում եմ 0, f(x) 1-ը հասկանամ ինչա։ f(x) 1-ը ինչ ֆունկցիա է։ f(x) 1-ը ասում եմ ես ինքը հավասար է 1, երբ որ x-ը հավասար է 1, հա, ու 0, երբ որ x-ը հավասար չէ 1։ Այսինքն ես ինչ եմ ունենալու, ես ասեմ երկչատ եմ, հա, գծում 0, երբ որ x-ը հավասար չէ 1, բացի այս կետից, հա, սաղ տեղերը ունեմ 0, մենակ այս կետում ունեմ հավասար 1։ Բայց ձգտում եմ 0-ի։ X-ը ձգտած եմ 0-ի, էլի, այստեղ եմ մոտիկան։ Այսինքն քիչ կլինի հավասար 0, ժորտ։ Որտեւ ինչ որ տեղից սկսած այդ 1-ից փոքր են կլինելու։ Որտեւ ինչ որ տեղից սկսած X-ը հաստատ էս 1-ից փոքր ալնելու ու էս f(x) 1-ը 0 ալնելու, էլի։ Լավ, իսկ ասենք եթե ներ f(x) ասենք, չգիտեմ, 1/100-րդ, այդ դեպքում ինչ կլիներ։ Ոնց որ դիտա ավելի մոտիկ կլիներ։ Ստեղ սեղ կլիներ, հա 1/100, բայց 1-ը մենք 0-ին ենք, հա, ձգտելու։ Լավ, իսկ եթե ներ f(x) 0, այսինքն f(x) 0-ն որն է։ f(x) 0-ն էս ֆունկցիան է, հա, որ երբ որ 1-ը, երբ որ x-ը 0-ի է, 0-ը, երբ որ x-ը 0 չի։ Այսինքն ես կետում թռած եմ 1, ու սաղ տեղերը 0-ի։ Էլի 0 կստանանք։ Ահա, խի 0 կստանանք։ Որտեղ մենք այդ x0-ում չենք կլնում, էլի։ Այդ 0 կետում չենք կլնում։ X-ը հավասար 0 կետում էս չի դարձում, չէ՞, սահմանանցուց, որ x-ը մոտիկանում ենք 0-ի։ Այսինքն, բալիբոմը էս f(x)0-ն էլի միշտ 0 ալնելու, բացի այդ 0 կետից, դա էս չի հետարկվում, էլի, այդ 0 կետում թե ինչա կատարվում։ Մենք սահմանն է դարձում, որ x-ը մոտիկանում է 0-ին, ինչա կատարվում։ Այսինքն, էս limes x-ը ձգտում է 0, f(x)y-ը ինչի է հավասար։ 0 0 միշտ 0-ի է հավասար։ Լավ, հետո եթե մտել ես limes-ը գրենք դեմը, էլի կլինի 0։ Իսկ եթե հակառակը նայեի, limes x-ը ձգտում է 0, ու limes y-ը ձգտում է 0։ Բանը չէ, որ x-ը դեպի սիմետրիկ են, ժողովուրդ x-ի կետերը փոխելով ոչ մի բան չի փոխվում, հա, այս ֆունկցիայի հետ։ Իսկ մենք էլի 0-ը դնելու։ Կարակելը նույն ձևով համոզվի։ Այսինքն ինչ ստացանք, ստացանք, որ հաջորդական սահմանները գոյություն ունեն, ու հավասար են իրար։ Բայց այդ ֆունկցիայի բան սահմանը գոյություն չունի, հա, այդ դրանակի սահմանը գոյություն չունի։ Այս կտորից հարց է, ժորդ։ Այդ կարևոր է ձգտել գաղափարը հասկանալն է, էլի, ես երկու փոփոխականով ինչ հանշտակում ձգտել, էլի, այսինքն ուղությունների գաղափարը ընդբռնելն է, էլի, այդ ուղությունը ասվածը որն է, այդ ուղությամբ մոտենալ, բան, մտածախ մենք իրան գնալու է, էլի, կարևոր է ուղությունը ասվածը հասկանանք, էլի, ինչա։ Հիմա մենք դա մի 5 րոպե ունենք, հիմա ուզում եմ արդեն դիֆերենցիալ գաղափարը անցնենք։ Այսինքն ժողովուրդ, մենք f-ի ածանցիալ գաղափարը անցել ենք, այդ գրադիենտը թե ինչա, բայց հիմա դիֆերենցիալն ենք անցնում, էլի, այսինքն դիֆերենցիալը ոնց որ տարբերվում է, էլի, ածանցիալ հասկացողությունից, որը մենք բանում չենք անցել, հա, այդ միջափանը մենք չուսումնասիրեցինք, որտեղ այնտեղ տենց շատ իմաստ չկար, էլի, դա ամեն ինչն է։ Տիքստեղ նայենք, հա, դիֆերենցիալ գաղափարը ինչ են ներկայացնում։ Ու ենթադրենք f(x) x-ի ծառա տանամ x-ը անկած հատարկում ու x0 y0 x-ի ներքին կետը։ Հիմա կասեք, այստեղ ինչ է նշանակում, երբ որ ասում ենք x0 y0 կետը x-ի ներքին կետը։ Որ կամայական միջակայքում այդ որ գույցն լավ տանած, հա, կասանորեր։ Մի խոսքով կամայական միջակայքում գույցն ունեն այդ միջակայք, որ միջակայք այդ x0y0-ի ինչ որ կամայական միջակայքում գույցն չի ավելի ճիշտ ասել, որ գույցն ունի ինձ միջակայք։ Գույցն ունի շրջակայք։ Ընդ շրջակայք, հա, որը շրջակայքի բոլոր կետերը պատկանում են x-ին, հա, տենց։ Ահա, այսինքն այս կետի նա տենց շրջակայք կա, որը շրջակայքը ընկած է x-ում։ Իսկ այս կետի շրջակայքը ասվածը որն է։ Որը էպսիլոն շրջակայքը է, էլի, որ դա շրջակայքը, իսկ էպսիլոն շարավով գունդ է, էլի, ներդ ուստեղ, կամ այս դեպքում է x-ը հեռացում է շրջանա լինելու, էլի։ Լավ, հիմա քիչ մտած sense տոնս սահմանը, կա f-ը կոչվա դիֆերենցիալի x-ը x0 կետում։ Եթե sense ներկայացում գոյություն ունի։ Այսինքն այս f(x)0 + delta x y(x)0 + delta y-ը կամ ներկայացնեմ այս տեսքով, որտեղ ռոն էս թիվն է, արմատ x delta x + delta y-ը հավաքում։ Մենք ասեք, էս ինչ է այս ներկայացնում։ Սուրը պոտենցիալի նման, չի, պոտենցիալի սահմանմանը, ու այդ այդ ռոնը, լա դա նույնն է դա փոքր հաշն է, էլի։ Այնտեղ փոքր հաշն է, այնտեղ դրա համար ենք այնտեղ փոքրը գրել, բայց
Ստեղ էս այնտեղ մենք բանն ենք ձգտաստում 0-ի, հա, այդ x-ն ենք ձգտաստում 0-ի, այստեղ էս ռոն ենք ձգտաստում, այնտեղ ինչ տարբերություն է լի սրանց մեջ։ Ըստեղ որ ռոն ձգտաստենք, միաժամանակ համ x-ը կձգտի, համ y-ը։ Այսինքն որ էս ռոն ձգտումա 0-ի, այստեղ եւ դելտա x-ը ձգտում 0-ի եւ դելտա y-ը, հա։ Այսինքն այստեղ ժողովուրդ, էս գրածը ինչա նշանակում, հա։ Էս գրածը նշանակում է, որ այստեղ a փոքր ռոն, այս նշանակումը շատ փոքր բան, հա։ Այսինքն էս f-ից որ հանեմ էս քանը, կլինելու է օ փոքր ռո, այսինքն որ f-ից անեմ այդքանը բաժանեմ այդ ռոյի վրա, ինքը ձգտելու է 0-ի, այդ է նշանակում օ փոքրը։ Այսինքն նորից եմ ասում, այս որ հավասար այդտեղ գրենք հանած, հա, այդտեղ հավասար, այսինքն այս f-ից հանած այս քանը, այս կտորը, այս բաժանեմ ռոյի վրա, ինքը ձգտելու է 0-ի։ Լավ, իսկ դա ինչ է նշանակում, եթե այս մտով էս օ փոքր ռոն ես ջնջեմ, այս հավասարը սրա, այսի ինչներ, ինչ ասենք պատկ դելտա x-ից ու դելտա y-ից կախված էս ինչ ֆունկցիա է։ Շոշափող հարթության բանաձևն է։ Դե ինքը շոշափող հարթությունն ալնելու, բայց մինչև էդ էլի։ Էսի գծային ֆունկցիա չէ՞ ժողովուրդ, գծային ֆունկցիան ոնց է երկու չափային դեպքում։ Իսկ եթե f-ի ասենք t(x,y)-ը հավասարը ax + ax + b-ը + c, դա հա գծային ֆունկցիա։ Մասնակցել դել դելտա x անգամ ինչ որ թիվ, դելտա y անգամ ինչ որ թիվ պլյուս էս, այսինքն մենք ասում ենք որ f-ը, երբ որ դելտա x-ն ու դելտա y-ը ձգտում են 0-ի, որը համարժեք է որ ռոն ձգտի 0-ի, f-ը այդ շրջակայքում, հա, մենք փոխարինում ենք գծայինով։ Այսինքն f-ը կոչվում է դիֆերենցիալի կոպիտ ասած, եթե x0-ի եւ x0-ի շրջակայքում ես ասեմ կարամ փոխարինեմ գծային ֆունկցիայով, այդ դեպքում f-ը կոչվում է դիֆերենցիալի։ Այստեղ այդ a-ն ու b-ի իմ a-ն ու b-ի իմաստը այն է, որ x-ն ու կարանք x-ն ու y-ը տարբեր ձևի փոփոխենք, այդ կարանք x-ն ու y-ը տարբեր ձևով տարբերել է, էլի։ Հիմա եկեք տնանք, թե a-ն ու b-ն ինչ են նրանցից ներկայացնում, էլի։ Ինչ եթե ես գրեմ f(x) + delta x, հա, այնտեղ որ ոնց էր սա, այստեղ ստորակետ y(x) + delta y հանած f(x) + y(x) հանած այդ a delta x հանած b delta y, հա, ունեմ այս բաժանած այս ամեն ինչը արմատ delta x քառակուսի + delta y քառակուսը, եսի ասում ձգտումա 0-ը, երբ որ ես delta x-ը ձգտումա 0-ը ու delta y-ը ձգտումա 0-ը, ես էլ այնտեղ գրած։ Հիմա ստեղ ես կարամ մոտիկանամ, ասենք բանով, հա, delta y-ը հավասար 0-ը կարամ վերցնեմ, այսինքն ես եմ ցենտրում ինչ ուղղությամբ ձգտաստեմ, հա, այս հրանք դե վերցնում եմ y-ը, y-ը վերցնում 0-ը, ասենք x-ը առանցքով եմ մենակ ձգտում։ Սա ինչի՞ կլինի հավասար, երբ որ դելտա y-ը վերցնեմ 0-ի։ Դուք հասկանաք, կլինի f(x)0 + դելտա x, այստեղ էլի։ f(x)0 + դելտա x y0 հանած f(x)0 y0 հանած a անգամ դելտա x բաժանած մոդուլ դելտա x։ Եկեք դելտա x-ը վերցնեմ 0-ից մեծ, այսինքն վերցնեմ բանով մոտենամ, հա, այսպես մոտենամ։ Կա ես եմ որոշում, եթե ոնց մոտենամ, այսպես մոտենամ, այսքան վերցնեմ delta x-ը 0, delta x-ը մեծ 0։ Այսքան ստեղել, էսի կջնջեմ։ Հիմա ես որ առանձին բաժանեմ կոտորակները։ f(x)0 + delta x y0 հանած f(x)0 y0 բաժանած delta x հանած a կլինի։ Այսինքն իմոտ ի՞նչ է ասում, քանի որ ես կրկնակի սահմանը ձգտում եմ 0-ի, դե բար ինչ ուղղությամբ է ձգտել, ինքը պետք է ձգտի 0-ի։ Այսինքն սա ձգտումա 0-ի։ Այսինքն այս կտորը ձգտումա a-ին։ Քես կտորը ինչ էր այս ներկայացնում։ Ըստ x-ի ատենցիալն է, չէ՞, ես x0-ին աճ եմ տվել, հա, ես դիտում աճ եմ տվել delta x-ով բաժանել եմ delta x-ի, հա, այս տարբերությունը։ Այսինքն a-ն ինչի է հավասար։ Դեֆ dx-ն է, հա, այդ կետում x0 x0 կետում։ Եթե f-ը դիֆերենցիալի եղավ, ապա այս բան պարտադիր լինելու է f-ի մասնակցությանը ըստ այդ կետում, հա, ըստ x-ի x0 x0 կետում։ Իսկ p-ն լինելու է ըստ y-ի ասենցիալը, նույն ձևով կարող համոզվեք։ Բարձր ժողովուրդ էս կտորը ոնց եղավ։ Իսկ զուտ իմ ուզած ուղղությունը տեղադրեցի ու ստացվեց, որ a-ն մասնակի ասենցիալը։ Իսկ եթե f-ը դիֆերենցիալի է այդ x0 x0 կետում, ապա a-ն այդ կետում մասնակի ասենցիալն ըստ x-ի, p-ն մասնակի ասենցիալն ըստ y-ի։ Ու sense theorem կա։ Եթե այս partial derivative-ները, այնց այդտեղ անընդհատը չենք անցել, լավ, եթե քեսի չանենք, որտեղ հետո որ f-ը, լավ, ինձ կասեք ժողովուրդ, ֆունկցիան երբ է կոչվում անընդհատ երկու փոփոխականի ֆունկցիա։
limit-ը կարանք փոքի տեղադրենք, հա? Հեսա երկրորդից կվերջացնենք, հա, ժողովուրդ։ Իսկ եթե կասենք f-ը անընդհատ է x0 կետում, եթե sense բան տեղի ունի, հա, իսկ sense կրկնակի սահմանը ես կարամ ուղղակի հաշվեմ fx0, y0-ը, հա։ Այսինքն fx, y-ը կարենակ հավասար x sinus y ֆունկցիան ինքը անընդհատ է, էլի, որտեվ երկու հատ անընդհատների արտադրյալը։ Մենք դեպքում ֆունկցիան կանվանեմ անընդհատ։ Այս մասնակիցները հասկացողությունները իրենք ֆունկցիաներ են, չէ՞, իրենք էլի երկու փոփոխականի ֆունկցիաներ են, այսինքն ss-ի adsonsumem ըստ x, ասենք, եթե ես s ֆունկցիան adsonsumem ըստ x-ի, հա, df dx եմ անում, ստեղ մնում է 2x sinus y։ Այսինքն df dx ու df dy ֆունկցիաները երկու փոփոխականի ֆունկցիաներ են։ Հիմա ստեղ թեորեմը ինչ ասում, ասում է, եթե այդ partial derivative-ները f-ի անընդհատ են այդ կետում, ասենք df dx ու df dy-ը այս կետում անընդհատ են, ապա f-ը այդ կետում այս կետում հասա դիֆերենցիալի է։ Ու հակառակը ճիշտ չի։ Այսինքն sense-ը ասենք, հա, ասենք եթե f-ը դիֆերենցիալի է, ապա տեսանք, որ մասնակիցները գոյություն ունեն, հա։ Մենք տեսանք, որ եթե f-ը հանկարծ եղավ դիֆերենցիալի, ապա մասնակիցները գոյություն ունենալու ու հավասարանելու համապատասխանաբար s-ը այն ու b-ին։ Բայց մենք հեչ չգիտենք, էլի, որ արդյոք մասնակիցները անընդհատ են ելնելու այդ կետում, թե չէ։ Բայց հասած մտա հակառակ թեորեմ կա։ Եթե f-ի մասնակիցները գոյություն ունեն ու այդ կետում անընդհատ են, ապա f-ը այդ կետում դիֆերենցիալի է լինելու։ Էդի է թեորեմը։ Հարց կա ժողովուրդ էս կտորից։ Այդ ռոն մենք դենց սուղակի սահմանում ենք, թե ինչ որ դեպք ստացվում է դա։ Այսինքն ռոն սահմանում ենք, լավ չհասկացա։ Դե որ ասում ենք հավասար է արմա դելտա x քառակուսի գումարը դելտա։ Հա, որտեղ էս չէ, սուղակի sense։ Ուղղակի պատկասը գցա օ փոքր արմա տես, սուղակի նայ, ոնց որ իմաստը էս է, էլի, ստեղ զուտ սովորաբար այդ մաթեմատիկան, երբ որ էս այդ փոխականի բաներում, ասենք փոխանակ գրեն դելտա x-ը ձգտում 0, դելտա y-ը ձգտում 0, Սուտ կրումն այդ դրանց դրա նորմն է ձգտում 0-ի, էլի, որտեղ եթե նորմը ձգտած է, երկուսն ձգտելու են 0-ի։ Իսկ նորմը տարամատ քառակուսների գումարն է, էլի, այստեղ։ Այսինքն այդ որպես այդ այլ կողմը չգրելու համար սենց են դրել, ոն ասենք ձգտումա 0-ի, էլի։ Հա, բարձրալով։ Հասկացանք դիֆերենցիալության ու մասնակիցների կապը։ Փորձեք ինչ որ ու մետաքիա թող փորձի ինչ որ օրինակ մտածի, որ ես հակատակը բան ճիշտ չեմ տեսնա, էլի, թե ինչ ճիշտ չի։ Դամ ժողովուրդ, այսօր այսքանը, ուրեմն մյուս անգամ մենք մտնելու ենք արդեն հավանականացնել տեսություն, էլի, այստեղ ոնց որ համարյա բան չմնաց։ Ու մյուս անգամ մտնելու ենք հավանականացնել տեսություն, ու հետո այնտեղ արանքում մենք երկու անգամ հետ կգանք ստեղ, ինչ որ բաներ կլրացնենք կգնանք այնտեղ, ուղղակի ոնց որ լավ չի լինի, էլի, որ հիմա այդ ոնց որ կուզում եմ այդ երբ որ այնտեղ տնանք, որ այդ հասունացել այդ պահը դի անցնել, դու քեզ գա որ արդեն օրինակ կրկնակի ինտեգրալա պետք, հենց դու կնդեղ կհասկանաք, որ պետքա կգանք դիտի կանցնենք, էլի, այստեղ։ Լավ, այսքանը ժորտ։ Սուրս ձեզ հաջողություն։ Մերսի։ Հաջողություն։ Հաջողություն։ Շատ լավ։